Mommy tell me about the money, how I get there. Once I get there, think a couple tech desks. Get around the minis, it'll be custom run a big check. Flexing in, I told them that, net be cold. Try to stay away from me, I'm about to blow. Sleeping at your mommy's house, how'd you know? Yo, baby, no money. Who gon' pop, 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 pop. Yeah, look what you tryna do. My finger got a couple juice, you crusty cause you in shampoo. I got my panties up and you withdrew. I might just take your mommy to his dude. She a nut, I might just hit her with the screw. Sussy boy, like what the fuck you gonna do? What you gonna do? What you tryna do? Why you crying to your mommy? Don't you know that she's quite a thotty? And I'm at the party, might just grab a bag, spend it on your clothes. Even if I'm at the thrift, I always had a taste. Sprinkle a couple diamonds in my haze. Now I'm really eating, baby, got some money. Sussy boy, you're the one that's cheating. Why we be competing? Do you wanna be in 40 cent wrist on my wrist? Wait, man, what's the business mean? Wait, really think this baby's kinda overeating. What you gonna do? Got your mama feeding. What you wanna do? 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 Yeah. Milo's genre. Once. Und späßig. Varev likse in lav du onsiz, varev panda music, varev oshkadzi. Так, чё-то тут смета. Сразу дёга бур, хэчэ лав чэ мета. А, гарджан, это хуре. А я киркэчи, брат. А я рэгэ ката кэману. Байлус, жёгэс, байлус, овнурэгэ, байлус. Ինչպես եք, մերսի ոս գեյմեր ջան, տաքս, պլուչայց դոբրը ուտրը թնք տուն ման գանք, պրոստի ես նենց այս կան վաղթ ման էի գալի, էքրանը դզի էլ բրատ, իսկ եկրանի հետ ինչ այլ է, կոնտրի եկրան այանի, ասանա եմ, լավ եմ, ոլկ ջան, դու ոնց ես, չտիրինատրիա, ես երեկ պրոստը պոլնի զարյաժնի է, չտիրինատրին է դրել էի, նեի կրակ է, բայց ոնց տեսակ, կակտը տակ. Բանտա ջան իրականում լրիվ մեկը, այս այկրանը զում եմ. Հետև կախումա, ունտի կարալնի սաղ գիշեր միացրած էր բերթ է ացի ժվիցանում, եթե ջոգեմ ուրստեժտ հետև կախումա, դո ռեստարտ, խաղելի, բայլու սերաջան, բիկաս չեն, ես չեմ է խնդրե, տակ, ժողսով բաժանորդագրված չի բաժանորդագրվեք, ասնենք 2700 բաժանորդ, տաքս, նա գիշեր չեմ տանջվե, բայց պորձել եմ կնեմ, բարև ովոջեն, բարև ժողսով նորայքը, բարև, բարև, տաք, ես ատլագատը որ լնի, Ah,
Հա, Նարեկ ջան, տունը պետք առնել։ Իսկ տուն առնելու համար նախ մեզ պետք է ավտո եկալ։ Ես պրինցիպի ուզում եմ են հակի կվարտիրայից առնել։ Մի քիչ սենց մոմենտներ առնեմ։ Բարև Ալեքս ջան։ Գյորջան, հա, ապիտնի է, ա, նայս, նա, կստանցի ես ավտոյց եմ ազոմ արգել, ամա չի գիտեմ, իշպան, բարև Մարտին ջան, լավ եմ գեյմեր տիպի դու ոնց ես, լամբոն եմ ութրավել է լավ, չկախում ա, բանդա ջան ես, նենց ազգում եմ, բայց, Ու այդի պրոստը երևի պտի ռելոգ լնել, եթե ինքը տենց մինչև վերջը կախի։ Բարև հայգեի մեր տիվի, բարև գևերգ չեն, GT կարնես վպլան GT բան, GT ար, տաք, վիսյա, սրանցտը եթե կտրտի ռեստարտա պետք անել խաղա։ Chevrolet Chevrolet Դերտամա բանդիտ ջանը դի պրոստը նոր եմ որ ինտերիեր մինտերիերից որ նոր ես ելնում ինքը ինձ կտրտում է սովորությունը ունի ես ռայջեմ պետ բայց պրինցիպի համի պետի թույն էլ բարև զիոն պապուկ Այդ 46 ունեք, այսինքն Լավ եմ գևերգ ջան, դու ոնց ես, Mercedes GT հա բայց ինքը թե հանգոտա ոչ մի բան գագ, կամատ ինչ գևերգ ջան Ադմինները կրեցինա վախտեց Վրա ենք Պրատ որ պրոց սրարն ես կտզի Նամի պրոցեսրը չի առաջնայինը, որովհետև պրոցեսրը սնենց չի որ վատնա Համի առնելու եմ ոզու ու առնելու եմ SSD դրանք վրա առնեմ ինք ուժը իդյալական կլնի M3 ես իմ M3-ը չի եթում վապշը լավ եմ լեգենդ ջան Հարուտ ջան մերսի դոնատի համար, բրատ ջան, հա, բնականաբար սկզբից տոն, մերսի շատ դոնատի համար, բրատ ջան, երեկ վերջը ինչ է, հա, ինչ կար ստրիմին էր, վսյավ պրինց, բարև սուրա ջան, լավ դու ոնց ես, Բարև Էդմոնդ ջան, լավ եղբայրը դու լավ ես ուրալ Մի քիչ սլայդ շավոտա Սրես տարտան եմ խաղը Բարև Նարեկ ջան, լավ եղբայրը դու ոնց է Ամբոջան կայվ է դուտակը ադմինների հետ բազար չարիք նենց թեթև Նույն ինչ անես Ակ աշկիս ես խաղից էլ նեմ մտնեմ, հա? Ակիս ես սյոժը հել նեմ մտնեմ, որտև շատ տխուրաժողս մի ծրվեք, նենց շատ ժամանակ չի կաշում է դիմ Բարև Հայկ ջան, լավ դու ոնց ես Տիգրան ջան, բարև, նորմալ, դում, տաքս Հետ ենք մտնում
Բարը Ալենջան, հա պետք է админներին ինձ ավան ինչ որ բան ասել։ Դա ինչ եղե եղելա։ Պետք է էլի գրել Գեկտորի կանալի մասին։ Ընդհանրապես պետք չի գրել ինչ որ կանալների մասին, բացի Fake Live-ի լիքից ու Haki լիքից, օքեյ։ Բարև, Արարատ ջան։ Գագ ջան, չգիտեմ հլա, ես պլանավորում եմ ստրիմից հետո գնամ օզու ու SSD առնեմ։ Կարաս Էդմոն ջան։ Կարաս։ Ա, մեկ է Հիդենը։ Ժողս, ես լիշտո ապիսանյամ դրել եմ իմ ինստագրամից, բացի Արամի ինստագրամը, պատպիսկա եղեք, եթե ուզում եք, մեր եղբայրն է։ Նու, իմ ինը ինցիպի կարակ, բայց դե, Արամին լա պետք էլի։ Տակ, վսյո, մտնում ենք։ Մի մորացեք, որ մուտքը լայքերով, հա, Նարեկ ջան, ես Հայաստանում եմ, ավելի լավ տեղ գոյությունը չունի ես աշխարում։ Call of Duty, Call of Duty սկարե եվ սիվո վաղը ուժե կխաղամ ժան ջան, ստրիմ է կանեմ։ Host Gamer, սկարե եվ սիվո լիստից պրոստը հայտարարությունով։ Բարև աղասի դրան, չեմ դրե։ Վրոզի երեկ դրել է, ոնց չեմ դրե։ Լավ, հեսա, հեսա, հետի կուղենք։ Բարև գորջան, հա, նա գլիավարի պագին, բայց դե բիվա է, նիվրայուժիում։ Սև էկրանը հեսա կանցնի, խաղ եմ բացում, միանդ ապիսանյան է դնեմ, նենց որ փոխվի։ Մի վարկյան չատին զուտ, մի վարկյան չեմ նա։ Ducks. I sense. What's next then? Սինչոք ատարվում ես, նե։ Լավ եմ, Վահե ջան, դու ոնց ես, բրատ ջան։ Ducks. Ա, ինքը ֆուլ էկրան չի ծագրած կենեթում, так что պետք է որ լիներ։ Ակս, սնա ձեխնի պալատք է կանցան։ Լավ եմ, վիլատ ու կիլջան, դու ոնց ես եղբայր։ Ժողով նոր այկ է բաժանորդագրվեք, հասնում ենք 2700 բաժանորդ։ Ակ, բարև արջակ ջան, բարև եղբայր։ Բարև արդ 17, գտի ասամ խաղում ես, Նարեկ ջան, մի 5 տարի երևի խաղացել եմ, ուշտյա։ Բարև Միքայել ջան, դավ դու ոնց ես եղբայր։ Չբացեց խաղ, հա, բացում ա, հեսա հենց որ զագրուսկ են պրծունի, ֆուլ էկրան կդնեմ Կերևան։ Բարև Սերգեյ ջան, Էդվարդ ես տնում Երևան, ու կոնկրետ հաստեղ բանով չեմ։ Կենտրոն նոտ, կենտրոնից մի 1.5 կիլոմետր ես են։ Բարև Էդգար ջան, մերսի ֆիլատ ու կիլ,
Բանդաջան, կստացի կարելի է կայես։ Ես ուզում եմ ոչով կայսից սկսեի, բայց որ չեցի մտնեմ գտյա տունն ու նարդեմ բզբզամ, հետո կարա լինի կայես։ Արտուր ջան, եսիմ։ Ա, նոր ջան, ես չի տխրում եմ, բրատ ջան։ Հարութ, ես ավելի շուտ ուզում եմ երևի այն հակի կվարցի ռեքից ապրում։ Տաքս, մի ռոպե։ Մտնեմ տուն, հա։ Բարև Հայկ ջան, բարև Նայթբոթ, բարև Հենրի, բարև Լիքսին։ Սարգիս ջան, բարև, պրիվետ խաչք։ Տաքս, հուսով եմ M8-ը փորը չգնաց ընդը։ Գնաց։ Բանց եմ իր այս բանը։ Նա յանի սաղ տեղերը զբաղված է։ Էհե։ Մենք չանենք։ Հաստի չն։ Տաքս։ Ոնց ջոգի ռեսպի հոտ չի գալի։ Բայց լավ, ավտոյի դուժինները հետո կտենանք։ Մեզ ինչա պետք, մեզ պետք է կանիստրա։ Մի հատ կանիստրա։ Բայլոս Սարգիսն Ալբանդյան։ Տաք, կանիստրա։ Ոչ մի բագաժնիկն է չի բախում է։ Ահա։ Լավ, ինչ անենք։ Ես աուդիո է թենք են։ Ահ, շևրոլետն եք ուզում տենակ, լավ, կել է շևրոլետը վեք։ Ստեմ մի տեր չէ, բեմվեն։ Ավտոն մի քիչ առաշտոքը բացի, հա գիտեմ պոստ հետքն նստել, խոդի տալ, առաջ տալ։ Այլ որ պետք է հազգնենց եմ ութենդը թողեմ վեք այս իրաց ավտոն, հեջ չի դզի։ Հիդեն արամնա, հիդեն արամնա։ Ապիսանյամ իրա ինստան արդեն կա։ Կարակ մտնեք, բաժանոր թագրվեք իրա ինստային, իմ ինստան է լակցած։ Եթե հետաքրքիր իրա ուզում եք, մտեք բաժանոր թագրվեք։ Հենրի ջան, դե ընցա, սենց լրվեցի։ Շախտան ու աշխատեցի, ջոգեցի փող չկա, ու տենց սկսեցի ուրիշ կանալներից փողվի դնել, թե չեն շախտան փող չեր վերում։ Արամը յութուբով չի զբաղվում, գորջան, բայց Արամի ինստան Ապիսանյանում գցածը, ինստայով Արամը զբաղվում է։ Ես երբ կմտնես, կամ ես ստրիմից հետո կամ ուժը վաղը, վաղը կարելի առավոտից կա ես, հետո ուժը։ Նա, մեզ է լպետ չէ։ Բանդա, ես իմ ես որ դժվար բանք թալնենք, ես ժամին են ենց ժամը, պոտենցել բանք թալանողները կնած են։
Tak. Ale jest te barko w kanek. Ale to kometacenk. Wąt z respanem, mykę? Pisuj na net inverty, ten jest tyle. Gisier kompas miała tracem mora, co ten jest tyle lila. Pariora chcę wziąć, pariora. Edgen Free Fire kachagas, też war. Urwienie Cherikom, respan jest... Pati heriki, bet resp czym karmana, mas ma zbawować, a jest inczes iść. Kstati karlia miat pokwela aftorinę. Czesk, zbumri eltrka, martes. Это там автор инек мя твин бантена мена маран стон. Ара ме бъв чиз баво му аж ке синч. Ара ми инстан у аж ки. Ара ми инстан аписаня. Что у вас есть? Das на Макми. Эй, сама нация. Ара лавес дзерар нация. Ярусун хазар миор. Ксан хинг хазар миор. Ярусун нет хазар миор. Лав. Так. Ага. Так, объявление. Вы ввели некорректное сообщение. Вы. Джон. А, джавар слэш апэтчер динэль. Вайлюс хчэм, вайлюс ба. Кынэрэг. Такс. Лявс, с домом не повезло. Пастэнчка. Takz. Czy dobrze? Ale gdzie Watson pies? Prosto mek mek pralagny. Normalnie czy gidem Dave John Watts? Davor karanas ha. Tak. Emirek. Ah, Larry Stock, Yota Razar, businessman nere neke. Mhm. Besante tak kira. Tak. X vets. Стоимость 3 миллион. Некого цахом Тони Аккордиона. Ուծունը տոքոս մատոր հանջող բոտ
Այդ չատում եմ պիք են ծախմա, ապշով եմ իրեք ինչ եմ անում։ Վատավտը ուզնամ, գիտեք որ վատավտըն կարնեմ։ Ես էր վատավտըն մի ռոպ եմ։ Կարծեմ ես էր։ Չէ։ Բա որն էր վատավտըն։ Меня место мое есть, я могу спустить, он машинка моя стоит. Арле, да? Хакин не я там стой. Алав, арле наш кис. Тас на мек миллиона нот стуна. Сам миллионан кам, то сам тобой. Հայլը վաշտ տուն պետք արնել։ Տակ, կյանի պայդեին երդում չորս ռոպեից ինչոր բան թրնի ու ես արնեմ։ Բարև Արամջան, ու էրեք տենց զրուցեց։ Նյուժել ինձ ոչ մեկ չի գիլը գրելու կվարձի ռայի պահով։ Online դասերից եք խոսում։ Ա, նորմալ շոր հակի, ճիշտ է։ Ես չտը մոռացել էի, որ սենց վատ շորերով եմ։ Ոնց է, ոնց է, նավաչ է։ Endgaming, դենց, ոնց եմ ես կան փող աշխատը, ես իմ, բանակցել եմ էլի։ Հա, ես է ապշով բանկան էի օնլայն դասերի կետայի։ Ինձ հետաքրքիր է ոնց է հետի ռեալիզացիա, առաջ վապշի ինչով եք օնլայն դասերը անում, խեջ։ Discord, Discord։ Ուրակ վարձի ռեր կորհիցուն հազար չատում։ Կուպլու ուրա։ Продам кирку третьего поколения. А, эса квартира. Не, вон цар квартира, ага. Зумо. А я хпер зумо вольно. Ես իմ պամնեց դիսկորդով է թույն կլներ էլի, ընդնենց թույն նաստրոյկա է կարելի անել իրականում, տակս, հել մտնեմ տարգովի պլաշատ կա գրեմ, դնամ ինչ են ասում։ Ես մի դասիմ համե ստրիմ եմ նաև։ Այդ դանսերը սովորել պետք է, ապշե հնարավոր է դենց օնլայն դասով ինչ-որ բան սովորել, թե զուտ գալեջկի համար։ Սերվրում տունը դիշտա դարը։ Վայն կամատում ես, Միխայել։ Նու ու ճիպըղ չէ, Discord-ով սենք դու կարաս թույն նաստրոյկա անես, դասրան, մասրան սարք ես, բան անես, ռոլերը նաստրոյկա անես, խոսալ թող ես, չթող ես, ենքան լիքը վունքթյանալ ունի Discord-ը, որ չգիտեմ, նու երկեց անոտ չմ էտ զում ծրագրին, երևի մարդիկ մի բան հասկանում են, որ դրանով են անում, բայց մի չիմ։ Հետիկ ջատ, ինստան նայում եմ ստրիմից հետո, ու շատ ամարդ գրում, ձնց վիզիկապես է նրավոր չէ հետ կան պատասխանում։ Կստացի բանը, 11 միլիոնանոց տունն եք, ուզում նայք, լավ է, թանք մեկա, հելու որ տենց դիժնյակ չկա։ Ինպը կա դասից հելնելու նենց չի, որ լավ է սարը, բայց
не мне судить, вортев есть. Вор колледжом саваромей. Тасиски чае мэтнум, ворми хата хэльней. Ну, бать, если итогом даса, то нарит лав, где я на раркан ворчей настум. Физкульты ликвидны, а раго. Статься, так что? Я тебе уже смотря как. Скайперкус. Ах, чё, я скинаем вообще в этот зум инча. Нэнс, это керкира. Хиен зум, вроде фаски. Меца мас нутюну санк баннер, а? Онлайн дасере, вор анумен. Анумен все же банов. А, если кажется, маранс бассейн. Анмен дискордов, каминчар уриш церагрэров зум вообще аручиан камэмлэс. Если датарк бассейнов тунна, джан, чё пик. Юху, фшшш. Пока нынче спамаре, вортнс. А зумов я не камера. Баре в райзджан, баре. Если я не хавай, на не? Та, как миллион срентас. Откровенник цоция. Че, нарик джан, чем царе? Ну, общинка лава кальнер, это бассейн, лнер, бать, чё тут есть им? Бассейн, сах впечатленен, почему? Печатся на меня. Сах зумовен, а нам. Ну, вообще, в это онлайн дасын тацу нэц бана, ворен дэнц караса, нас. Это варим демана. Нэц дискорд сервер гарам сарке маран зин деброци амар. Норсёк. Камера, халав камера оф бэтим яс. Халжёк ясэнц арра вота мэрра цэльну мэс. Аранц санр вэл, аранц вошми бандуэ. Холок шчэс онлайн дасэн тазэ талу хамар. Вэкалэс мэта санр вэс, манр вэс. Ешат имана ми чанэс. Ярэ мэца маслу чуну дэжо обэ уни асма. Вэбка чуну. Ну кайме хэрра хосов бэтим. Мере вайберова. Зумов в гратах так кау демо. За риэлтер гайца пати бан арнем. Но риэлтер гайц шат шат арнем ксан йод ропей. Жогас байлусов нор айке бажа нор тагрвек. Хас нуменг. А, Hasselink mi bana anselink lav knerek merci bajan ortagrvelu amar jokhavur like-erne mi moratsek 345 hokis tegek bari ditum tegek jan eta kirkir bana petk mtatsel bas men tum vor arnel lav kner shat lav kner Нуб джан, это тун инкварпорт мазахи, а сама запечатан. Кстати, мят хард, с кварти рековор стекан. Эти эли риэлтер кайца чеар, но мне с чего бед кайта манде. Сайд джан, а я дона. Давай, Микаэль, давай, брат. Кеса аджагутюн. Инч маснагитюнным цанцайн администратор. Тун варци, кварди рабатим джогелё варци летка на рациональчи. Я симненц на будущее миткчи. Informi College sobre, ajá, Informi College. Nens tuin vachter, red college vachter, en vridok.
Գետո մամի մարդ չկա ուժը որերորդ անգամը տենց պապիտ կայ ալնելու ելնել գետո Մարդ փորձ է պեն Ես են տուն բրնողները Ջոն նից լողն է սովտուն Չէ սեղոջան չեմ գնացը բանակ տեսողության պատճարով Սնեց դոմ Իրեկոր 40,000 մի օր 30 մի օր 25 ըհը ես թալ նա մի օրով վեկալամի չանեմ ամենը շատը 3 օրով կարամ վեկալեմ 40,000 բայց ինձ այնց պետք այս այմ ես մարդը որ եկել էր IMG ինքը տուն էր բանանում վարձով տելի կարայի խոսայի Արնե Բարև Թելման ջան, բարև բրա Իսկ Աբի Վիլենյան բանկա կուլդաուն Ինչ է սենց Ահ, ջան, ման եմ գալի, Արնե։ Ոչ մեկ չի ծախում, տունը ոնց է գիտեմ։ Ացի փոխան կալնի կոնկրետ։ Անհին վախտերով, if you know what I mean. Այդ ջան աշխատում ես իրականում, հա, Արայս ջան։ Բարև Ռուսլան ջան, լավ եմ, դու ո՞նց ես։ Տաքս։ Զապրավկից զապրավկան։ Չէ, Էրո ջան։ Ավելի մոտիկ դեպի կենտրոն։ Ա քաղաքում նենց է տուն չկա ազատ, ես մեկնա 11 միլիոնա։ Ես է վիզ եմ դրա տուն առնեմ, ինձ է ոչ մեկ չի զանգում։ Ռիելտոր կայ մոտ կարելա մի քիչ լրվել, ոնց է չլի մարդմուրդ կգա։ Իրանց տները վարձով պարիտյանելուն, սկ ասեմ բեր ար այ բոտ։ Բարև ձեդուշկը ջան, լավ դու ոնց ես։ Լավ, քան դոքշա հələ նայք, երեք որնում էի ստրելկի նայք ինչ զարաժնի էի, 6 հատ ապծեշկա, 14 հատ միս, 5 հատ բրոնիկ, 2 պուլիմյոտի պատրոն, այս ընց էց մեի ստրելկի, վապշե են վերջ էի ուզում լուտը լնեի, ուզում էի մարդ պեի, նը չթողին, գրիսյուկները, ով բաժանորդագրված չի, ասում եք ժողը, ուզում բաժանորդագրվեք, Ուր եք տուն ծախողներ եք եք Չէ Սևո ջան չես կարա PS4-ով որտև Regen-pen մոդը Մոդերնը չեն նստում բան PlayStation Տակ վարձ մեզ ուժը հետաքրքիր չի Բարև Նարեկ ջան լավ դու ոնց ես Տակս մյա Discord է Բաք սախ պրիաբրիտու, պրիաբրիտու, վապշե ոչ մեկ չի ծախում, նայս ուդաչի այս խիղ կարմիր Հաբար եք ժողխի այսի կարմիր դարը Այդ չն 500,000 տուն կա, արուր ար այս Չկա Այմ
ինչքան ես նախատես, նոբշով ու ժանենց վիճակա, էր սախ պողնեք կտամ տանը, Էդգար ջան, մի $1000, ստեղ ինչ որ դենց բարդ վունքթյանալ կա, որ ես չի գինեմ, ստե ոչ մի տնց տուն չկա ինքա, մերսի. Մի ռոպե, տաքս, մի, եվ ժել լի մնացի առնդ տում, յունյոն տում ծախում ես, Կնրեք, վսյա, նենց տեղ գնամ, որ ոչ մեկը ծպեք ես հետ տեղ, բայց ուժը դժվար ա ուժ ենքան պանը մի ծտվա։ О, братишка, здорово, слышишь? Братишка. Что такое? Не хочешь мне дом продать? Зачем? Да не знаю, продай мне дом. Продашь? У меня только-только вот купили дом. Какой дом? Больше пока нет. Ну, у меня где-то в Дешманске забрали за миллион, чтобы ты поймал, я в шоке хожу. За миллион забрали дом в гетто? Да. Это типа очень много за него. Ну, это как бы. Ну, чтоб ты понимал, его госстоимость это 100 тысяч. Ну, типа X10, нормально ты слышишь? Ну, я тоже в шоке. Ну, сейчас такой дефицит, я 2 дня не могу найти дом. Ну, я думаю, за полтора ты найдешь спокойно какой-нибудь. Ну, я готов за полтора, за лям готов квартиру купить, начал. Просто не продают. Пиши объявление, плюс Дискорд есть. В Дискорде напишите, я там сразу найдутся люди, серьезно. Ладно, попробую. Хотя стой, подожди, сейчас я узнаю по каналу. Так, я с кого мы стали, а? О, бро, ты пришел мне дом продавать? Так. Ну, в Америку я с миллионов захом. Куплю дом, говорят, в районе Мир Парк, бюджет лям 500. Давай, Маумен Битс. Ты улявес? Ксанерку зразра. Я куплю дом, говорят, вот что я продам. Эй, да, фрук, что мы с периодически мэк-мэк. Так, если мы лох прикрываем, мы с тунджари, бары в робиджан, бары в их пай. Так. Админеры, кстати, электенцы чипцы нового, когда для варцы. Так, если мы лох прямо с тункарова, джари. Լավ հենտ ճան, դու լավ ես։ Տաքս։ Չարի էլի բրատս։ Չարի տուն արկը լենք տուն։ Նետ պալզունոք, ամ։ Ես ծախում եմ, դուն ես ծախում ստրիմ։
Եթե հա հեսա համարես զանգի այդ սիրած աղջիկ ունես ունես աննորմալ պատմություն ասած դելո շատ հարցին ջ պատասխանեմ Ռադամ ավտոմոբիլ Glendale во внешнем тюнинге цена 4-5000 доллар на авто Хес не рация панда джан Эд гина байкер на ритан демен де туна цахом хорхе Таста верни инфо я Ничин твата схана Митан джекил чан Ну что, там есть это? Прогресс? Не, слушай, ни у кого пока тишина. В Дискорде напиши, найдешь друг все. В Дискорде напиши, там тебе прилетят сразу. Написал уже там даже. Мамба Дискорд. Ладно, пойду, у меня там инфу говорят. Где чел дом продает, сейчас проверь. Давай, братишка, спасибо, что попытался помочь. Ну, давай, хорошего дня. Баре байкер, Амджин. Так, байкер не даст, а не Բայկերների մոտ խորխեն տունացախ Բայկերների մոտ խորխեն տուն Ես իմ չոտը նիլագիշնի է, բայց դա պրավերից նանը Ես մի լան չունեմ բոնց ստենում է Stream 2 ջան բոց կլնի, որը մի հետ համեր տեղը տուն ինչ եմ անում, զենք մենք գցեմ ավտո սպաուն անեմ նամեր վսյոշը տուննա էլ, իթե ոլնի հետո էլ, որ ինչ-որ բան պետ կլնի, ասեմ հատը տուննա վսյոշը թե ոլնի էլ Հորխե այդին իշմ եմ 28-20 Ուրա Հորխե ստե Նի է ստե Հորխե չկա Վայ, այդ մոդեր բարը ուզտնում եմ տրակվում եմ ժող գիտեք չէ Հորխեն ստեր պտի ելնի եթե խաղումը Հեսպում ավկա կայնած կապտերին պատրես Բարև ամգի իմրջան Հենր ինչ ես վրե Ակ Հանտր վարդ պսետիլ վ տյուրմով Հանտր վարդ Ակա Նայս տեստ Արդուր ջան, եթե կոմպիտ ոզուն իրեք ու կեզ գեգից կիչա կարաս վինդոս տաս չպորձես է կծես Բարև նար ջան, բարև նորը լավ եմ պատ ջան դու ոնց ես վարզոն Ես այսօր ես ուստը կարնեմ կկաշեմ Ինստայն ասեցի կպատասխանեմ ստրիմից հետո Հեկտրին ոչ մեկ է չնստացրեց Հանտր վարդին նստացրին տեստ Նոցի պա ադմին Բարև Դավիդ ճան Լավ եմ նար դու ոնց ես եղբայր Տակս Հայս ճան բան Ապիսենյան կա ինստաս Հետվարդ 963 Այս ուրեթալու եմ հաստատոզու արնեմ ու ես միկրո լագերը պրծունի Հաց ես միկրո լագերը ուժը կամաց կամաց մակրո լագա դարը Այն ժոգեր եմ որ մեկ-մեկ տենց լակացյաները տենց գլոբալ փոխելուց ինքը կտրտում Ասենք գետո մտնելուց, մոստի վրա հելնելուց, տենց տեղերը կտրտում
Привет. Ава, ты дом мне продаешь в случае? Нет. Продай я дом. Я только зашел. Я только зашел, у меня первый уровень. А ты по рефералке зарегался? Нет, просто зашел. Зарегался по твоей рефералке, тебе бы 20 кусков дали, 25 кусков даже. Ну, а где он? Тас на ВЦ Арнольд. Ну, мне дали всего 500 долларов. Наманом. Мне тоже примерно столько. Ладно, дружище, давай. Давай, пока. Пара ходит. Байтс, названдлю, че инста из Харц, назвурте, в стриме вах. Комперит. Hosszala, nézem, cechna bloga darnum, gete a stream tuntati arnein, kitogum komperiz hosszú meg. Tankan, usually csak a tuna arnein. Cse, cse, cse. Haha, nagy szinkronizáció. دیگر این صحف کره نه چه حف کره از باری رو داری گرم جاغه صف باجن ارتا گروه از چی؟ باجن ارتا گروه که از نمین کجه یک هزار اوتارور اوتوننگ پارتو مارننگ ستاتی این نرو پیز ریل ترکام کارا ابنولین یالنی دنس تون منترنیلی کارانکی تنگ پارتنگ میبان برننگ Чем делаем? Ничего лишний бана баца. Че? Точно. Я сенс. А вот просто компасиран лавчес гаца, гишермя сирац гитая. Ես որ նենց խարը տան դվիժնի մեջ տուն արնենք, ետո միատը ավտո արնենք. Նայս տզեց. Է, դես փողերը տա աշխատել ես նու նենց հարը ծրետքան է չէ. Варьер, вроде. Так. I'm still working through my middle class. Так, а мне хат объявление или? Дружище, здорово. Да, здорово. Не хочешь мне дом продать? Не. Да, в пару новых стыкан. А чё, не хочешь за 11 лям купить? На мне мелочи просто нет, бро. У меня просто мелочи нет. Слышно, да, было меня? Да, да. Так, мелочь появится, куплю. Ну да. Такс. Рардян, в графике на микштуле отснем, а вода велика кахи. Հինդի ես ինչ-որ բան ես գրե չեմ տես է։ Եթե էլի զինստային ինչ-որ բան ես ուզում գրես, գրիկը պատասխանեմ, սաղն է պատասխանում։
Մետքան փողվորդից, բանակցություն, բանակցություն, տաք, եկա վարին դնվեքը լեծ գնաս, ճոգիք, տաք, իրոպ է կայնում ենք, տուն ենք բրնում, այթում, թույն տուն է այս համեզ ընգնում, այս ինտերիերը նենց լավն է, իրան սարկաց, այվ ոնց սա, թույն ինտերիերը դզում է բեսրան։ Չի կախեց, էրեք ժնաբնովի տարեք։ Ես նենց չի չեմ նոյոմ էլի։ Այդ նենց չի որ ինձ ինչ որ ձև կոգնի, որդովի թոգը մի հատ տոն ապրան։ Մի կիշ սպասենք, հա միշ ջան իմ ուտա, հա ներեքի դիտվուն ազարը վապշը բոց, ես մայքլի ոկե բանի տուն հապշը, վս ինտերերը ես չգիտեի որ կարելի ամտնել, լավ օգտագործել են, ճիշտ ակստացի սյուժետի սկզվում, ինչ որ այդ մասերը, Մայքլը ես տեղն էր, բայլուս արդոր ջան, լավ, դու ոնց ես։ Տակ, մնաց իրեք ռոպ է, հա։ Դենանք ինչ ասում։ Ես համերը 600 լայք ենք, ուժն ասում, էրսի ժողս լայքեր եմ։ Покажите, что у вас есть. Тасно, мэг миллион. Барев, Артур, дин, да, дуванцы. Барев, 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 да. Մի քիչ առաջ էի գնացը, կլան, բան արա, հետո կտենաս, երկու ռոպե։ Աղբեր էտ 177-րդ դոմը որ կոմ, նա կարող է իմ անաս։ Այդ որ նա։ Այդ տիպը բան ա։ Ստեց տուն եմ վարձես տեից, գրացը դոմ 177 եմ կարմիր եմ։ Սխմի միատ կարմիր տան վրա լուբով, ու կաչայի տարը միջև 166-ն է այդ տակ, կարմիրները միջև 166-ն է ծույս տալին։ Ես իմ ող չի գիտեմ։ Կարող եմ փորձես չերես կ, GPS։ Հա, կարող ատենց, այսա։ Արդուր ջան, որ մի բան խնդրեմ վեկին կպոխանցես, եսի տկո եսի մեն։ Բարև Հոբերտ ջան, բարև եղբայր, բարև սարմեն։ Տակ, մի ռոպ է, մնաց մի ռոպ է։ Դավիդ ջան, չի գիտեմ էլ ընձ։ Երեք վայնց տոտնց կաշմարի տանիլու դրամադրությունը ասաբը չկա է։ Այնց դրամադրությունը կհելնի, եթե հմի տասեր սխպիվ մեղ թույն կվարձ երավիզ դնամ։ Մի ռոպեն չոտը երկարանում է։ Լավ է առագ արյոջ է պրովեսյոնալ է, բայց ունց տենում է կչկա, վեկա եթ հանդիպել ես իրականում, հա,
Էդ ջան, կասես գտյան իր հիմնական ստրիմրից հել նալու, թե ժամանակա, որ չգիտեմ Էդ դուտու նկատու ես, բամ չէ, բայց շուն ունեմ Դաք, լմի հատ է դիսկորդ նայեմ Նշկիս ես որ առանց տուն հեմ Բարի օրեն Բարի օր, բրատ ջան։ Լավ ես։ Լավ, դու ոնց ես։ Տակ, ինչ է պետք։ Տունա պետք, ճիշտ է։ Դրուզիշ, նի խոչ մի դոմ պրադայ։ Ну ладно. Чё говоришь? Не хочешь мне дом продать? Да, а если бы он у меня был, я только ночью начал играть. Hello, я добро, вот пожалуйста. Только вот квартиру снял, не знаю теперь как к ней дойти. Через телефон GPS открой, телефон на К. И там себе метку поставь. А ты меня можешь подбросить или такси надо вызывать? Не, я сейчас в их движухах отыщу. Так, что-то мисс Кликари. Такс. Мне жаль, если там движение чифра. Бро, а ты знаешь, где здесь далеко район армян? Феки. Район какой? Армян? Да, Феку знаешь, стример? Да, знаю. А отсюда далеко это? А, нет. Ну, точнее, да, далеко, нормально, так, а чё? Ну, к ним в семью мне надо ты тоже попасть. Ладно, сейчас так себе. Я могу тебя инвайтнуть. Проберусь. А ты откуда? Чё говоришь? А ты откуда? Из Армении. Разговариваешь на армянском? Ну да. Пальхенг танчевым. Что? Пальхенг танчевым. Не слышу. Бальхинг танчеву. Ага, есть ахперес. Брат, фейкай, антаники, ту мене мирахпур калмаза брны старов пагец джампинели и дан антаники цет. Ахпортек банарес, давай ёбнем, митай не лисец, дан старов пагец, дэс мэнацелем куча кэли. Аненца ес заместительным, брат, караментунам и тэлзумат. Заместитель, да это там брат. Хедгам стел до стеса на любом базе. А синк. Что случилось тут? Да ты твах. Эсинч бездарнин. Хиенсенс бездар. Не фурази. Ва, ярослав, да, вели. Да думай за ним. А на меч репорт, есть репорт, чем гром. Разве что демо организовали он. Сейчас лав. Все, а? ГГ?
А, ГГ. Кахать сало. Поиграли их. Пара в Тигранджан, пара в Яхпай. Эрик Чекан Гюлин не за что тега. Хелли ми хата крашет. Я не тунен, Карном. Дзец. Спасибо за игру. Так. Он сказал, норит загрузки генератинг. Сервамар скане. Че, сервамар скане, че? Гюлин, так цинавто и так. Цинавто и так, да битарин украшет. Շատ հետաքրքիր քիչ միրոպեր։ Մերսի, տղեկ ջան, թույն տունա, չէ՞։ Լավն է։ Կարես գոյի ստրիմեր։ Հան, ու կարելի է, բայց տենց շատ ստրիմ։ Կարելի է, վպրինցիպը, գիտեք։ Ну, это ты уже к джогинг. Ну, плюс GTA мы знаем то нужно. Шьянг, кстати, я зумен. Варе, вар, баджат, ляв, ду, ляв, эсбра. Так, хейтинг мы тнем. Իրեք լեզուն եք աչատանել ընենց բանը, բարդը։ Ժողեսով բաժանորդագրված չի բաժանորդագրվեք, բարև դբիստ ջան։ Սենց առակ 600 լայք, մերսի, մերսի ժողես լայք էր եմ։ Մուզիկը չատ լավա, որ չի լսվում։ Շատ լավ, Ռուսաստան մնացել ես, եղամ ջան, կյանքում չեմ էլ է Ռուսաստան, կյանքում չեմ էլ է Ամերիկա, վապշե կյանքում Հայաստանից դուս չեմ էղ է, բայց սա Հայաստանով էլ եմ ամեն տոչկավ։ Հետո կաստում կետ չի ուզում թրնի, դուշման ջան, այսօր միատը բիզնեսս թրել է, կստացի ընդե։ Так, մեկ գրեց տան համա։ Գրելա 1.65 գոս, պրիդլագայ։ Ով աբրնը, չգիտեմ, բայց ես հայ էկոնոմիկան ընդել լավ ռուին եմ անելու։ Արմեն։ Վաղ կարողա։ Հա լուրջ եմ ասնում։ Թրելա։ Նու ծիպը ջոգիր ուժեմ սպրացել ենք էտ սերվրի մասին։ Հնց մի հատ պրեմիում դրավ երկու մնաց, բայց չան դամ։ Եկրանը բաց է ուժը։ Չէ, ուար բացի մենյուն նայի։ Արտուր ջան, ես Steam-ից եմ արել, կարաս զեղչով բռնես Steam-ում։ Հեսա շուտով զեղչեր պետի լինի, Յանիկ, առնես 500 ռուբլից էժան գլուչով մնով էլ account-ի վրա։ Որ այդան չոտկի ռուսին է խոսում, ոնց կար Ռուսաստանից լինի։ Էդոն պրոստը պալիգլոտ է, այդան չոտկի անգլերեն էլ է խոսում։ I'm not from America, you know?
Такс. Мотну мэнг. Айо. Хэса мотнам наем, брат. Хэса мотнам наем. Инзам перуцун. Аймин. Պատասխանեցի։ Բրատ, ստրիմիդ վաղ չես կրամ, նենց դնես որ։ Ոնց դնեմ որ, Հայկ ջան։ Տաքս։ Так, место выхода. Это манкет риэлторка. Арман джан, герман эрен не музум сказать. Ам на сирата слезу на рицы мекана. Голд джан, стриму кетеац ахилу техчи, это Ed Verte Vekal. Verte, ես չեմ կարա վեկալ եմ, որ վեկան օֆլայնը։ Տիակս։ Ինձ լավա, որ այն թրովը լնում անդունել։ Ու գերմաներենը պրոստը չգիտեմ, ահա որ դժվար եմ ընկալում։ Ես գող զապիկա Ձը Նոր զապիկ եմ է ասը Ապսոս վարդագ ինչ Լավ ումնի ես է գնա բանկ աշխատի Գնա բանկ աշխատեմ հավոր Իրեքին իրեք չեմ կարոմ գոմարեմ առակ Գերմաներն ոբշե դժվար է սովորել, նու էտի նենցը հայերենը ավելի դժվար է գիտես Ռուսերենը ինտանացիաները ավելի դժվար է, ռոդերով ինտանացիաով խոսքի բարերը, որ մի բարը կարա միլիոն բար նշանակի, այդի ավելի դժվար է մինչ ավիտելով չգիտեն Զապար վարդագույն ներքի Հավոր Կարոս տա առաջարկ ավելանա, ինչ-որ մեկը վգաս ու դարս տվտնոց ախացել է։ Դժվար։ Նավայ աղաս, նավայ։ Դա, կլես տղուցտան համար արս։ Ես արա մա ազմին լնենք ինչ անենք, բրան։ Բարև մհեր ջան, լավ, դու ոնց ես եղբայր։ Դակ, եսը կստացի կարողա տուն արնենք։ Իմ ճակելով լավ բերե պլատա, բայց դը տուն ես տուն։ Չէ, դը բիստ ինչ կար է, թե ստրիմին այր։ Հուբեն ճան, ուժ է գնացել նայել եմ նենց, մի քիչ հետ տա ստրիմը կտենաս։ Տակ, մի ռոպը։ Grand role play։ Բրատս, ես գո լինելու ա։ Չգիտեմ ես որ դժվար, բապշե լինելու ա։ Ես ոպշով չէի պատկերացնում, որ այդքան մարդկա, որ կուզիս ես գո ստրիմն այի։
Ну, CSGO, вели шут, кан CSGO. Բայց դե կլնի։ Չեմ ծառայ Արման ջան, տեսողության պատճառով։ Ինչի գրան դրպը հայերի համար սերվեր բացի։ Так, 69 տոնը ծախումա 2 միլիոնով։ Տենանք ուրա 69 տոնը։ Что, 2 միլիոնով։ Че ми ропе, что-то обновит. А. Синчай, лес, ран. Пару джинки с бары стрим. Пару в MTV джин, мерси шат. Ну, админ, как админ, ничего заматывани. Мерси шат, ярки амар брачен. Արման ջան, ոբշի պլաններում կա։ Բայց լավ չգիտեմ։ Մերսի MTV ջան, շատ երկի համար, մերսի 100 ռուբլի համար, բրատ ջան։ Իտենց պլաններ կա, պրոստը երեկվա դեմար գանիցեցոք, ես իմ տենց նաստրայնել չկա ինչ-որ բան փորձելու անել։ Զուտ խոսքի զակայ ֆրֆրալ, մարդ խփել, հետաքրքիր կոնտենտ անել, տուն առնել, ավտո առնել, բայց ինչ-որ գլոբալ կոնտենտի տրամադրություն, այն որ երեք էի խոսքի ուզում անել, 4 ժամ պատրաստվում էինք, մի 2-3 ժամ գլոբալ ինչ-որ պերեստրելկա կոնտենտ լինի, RP դիալոգով մանով, ինձի խոսքի 3 րոպե առաջ, 2 րոպե առաջ, այդ Սաղ պատրաստեցինք, բան արեցինք, ու ինձ 2 րոպե առաջ գցին բերդ, ու դրանից դուլ ինչ գլոբալ կոնտենտ փորձեսան։ Էսա ծախում։ Լյոն ուծարոր։ Ճամա վալկա։ Ին գարաժ, սեյվ, առանց հայատ եսի։ Լով ջան, կանեմ անպայման, մեզ էր CSGO կանեմ, կամ այսօր մի քիչ ուշոտ, կամ վաղը CSGO կանեմ, պրոստը CSGO նենց ստրիմով նենց վանա, CSGO-ն պտի ֆուլ ֆոկուս խաղամ, որ կարանամ խոսքի լավ խաղամ, իսկ եթե ֆուլ ֆոկուս խաղամ, ուժը ավտոմատ չատ մատ, այդ սաղ կորում, ինչ ասա, 2 միլիոն ասում, հա։ Հելու մի հատ էլ ընդը վարյանդ կա։ Տակ, վսյո։ Պանդա ջան, լուչը բան վեկալ ենք ինչ-որ, բան դա խսկի ազատը լնի, ես ուշի սերվերում ամնա հետաքրքիր բան նայի, ես խսկի կարմիրները համի սաղ վեկալ են, ես ծերիտորյաննելի համար գրիվն է, ինձ ուշի հետի աբես անդզում այդ պրոցեսը, ուշիով ստրիմի համար է ինքը շատ թույն կոնտենտ է, հա, վեկայի սիմյայից եմ աղթեր։ Կնանդվում վիկրանատ չէ ինչ եմ ամա։ Աստ ադմինը ոչ մի բանա չգրին, որտև ընդև ապշեր, ես ինչ-որ վիսվրիդ են են։
Ալեն ջան, չգիտեմ էլ Call of Duty-ի բավ հաստատ բան չեմ կարա ասեմ։ Ավոր։ Ոբշե վստե խփում Դավիթը ասում զենքը ընկնում, այտենց լիքը զենք կարած շինես, խոսքի իմ բագաժնիկում են մի ֆուրգոն զենքը ուժը։ Վարզոնը Գորջան ուզում է 95-ի եկ, ինչ որ այտենց բան։ Այլ մի ռոպե, Կարմիր 56 տունը։ Ես են այդ։ Սա մեր Արմենն է ծախում։ Բերեք։ Ծխում ես մի քիչ։ Ժողը սա ժնորդագրված, բաժանորդագրված։ Գրեք չես, որ ուզ գրումա կուպլուր ու գզակ տրեցի վպակալինյա, գրամը միլիոնով ծախը։ Ասրոպեմ 5 հատ կաշը, դե ես տոքսիկ եմ, մի քիչ ծխեցնում են, եկավ գցե պտոյ տակը, թե ոնց մի հատ չծխեցնես հանգստանը, խայց այդ հանգստանալը սաղը ունուշկի կա ու հավայի մոմենտ, բայց դե։ Տակ, հասնում ենք։ Հագիտեմ որ կտրտում։ Չենք կարա այդ բան, չենք կարա բանդա ստեղծենք, բրան, բանդըքը իրանք ինչ-որ կան այդ է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես է։ Նախպես է, դուք ինչպես է։ Հալա վերկու սովտով եկալ եմ էլի։ Արի հետև նա։ Հա, գիտեմ, ես իմ էր Սուրոյի Սուրմանի տունն է հեղը։ Վաղթին էսի տոլիսրան նմանում Սուրմանի տունն էլ են վայտում։ Կել էրկու սովտու վերց է, բելիվ։ Դո չեմ մի վատուցը։ Երկուս գոսկեն է։ Մեկ ու թար 90-ը գոսկեն։ Հետո են մյուս տեղը վեշնի ձրից ունինք կունենաս։ Եմ մյուս տեղը չեմ խաղայն։ Հիվ։ Թե լոգ չէ ամեն ինչ ունեմ, էլ իմ ասըմ դեղ խաղալու։ Հա, դու ամեն ինչ ունես, թե ես ամեն ինչ ունեմ։ Հետե դու էլ ունես, կուգետ կիչեմ հում ավելի շատ է, որ դեղ կիչեմ շատ։ Համի չգիտեմ ուր դնեմ են մյուս երկու բաները, պրեմիումները։ Բա ինչքան ես ուզում ես տանամ։ Իմ արև թերել է։ Հա, ախպեր ձնց ճոգիր խմե հարպել էր ում վրա այդ պրեմիումներ, պուրը գնա։ Զապո էր մտա։ Բայց լավ որ այդ չսեցիր որ օրերը նթերնելու, մենք կվերցնեին։ Այ ախպեր, ես իմ ադայ որ թրդելու ա, փող կտայ դալոգը կբուցեր։ Արոն ինչ է Արնովը։ Մատումբա։ Մա չի թերեց հավտանի բիզնեսը, բարև ես գործտեսար, բիզնեսը դա ադմիններն են վերցրել։ Մատումբան ադմին։ Ինք էլ ադմին չի։ Մատումբան ադմին է։ Էլ ադմին չի։ Ադմին է։ Հալա, պալատկեն հայերեն ոնց է։ Պալատկեն վարան։ Հի։ Դե հեչ լավ։ Տունը ծախի, երկու ծախի։ Չէ, բա ինչքանով ես ծախում։ Երկուսը քես։ Գո երկուսը իրակ գոնը։ Տարադ է, չէ։ Զատո նվել է, որ ծախեմ, բլի փողը տանիմ ետը։ Լավ, դուր առաջարկի, առաջարկի։ Դե սպասե,
Սպասե բաները, վեշերը մեջից անեմ, ավտոյի մեջ ծեմ, մեր կես ժամից քեզի կկերեմ։ Հալավ էդ վեշերը դու ինձ էլի։ Ապսասան։ Ուավ մեջը շորեր են այդ մարդու տիրոջով որոնցինը վերետում։ Սաղ տարդիկ եմ քեզի կկերեմ ինգը։ Լավ, դավայ։ Սի շլաղն ես պենդը։ Լավ դու դա էլի։ Ինձ չի որ ավսեմ զիբիլը։ Ժողը սենց ամեն օր օնլայնի ռեկորդ ենք հա խփելու։ Բաժանորդագրվեք ով նորա։ Լայքերն եմ իմ օր։ Սենց արագ 716 լայք, ես ինչ եք անում ժողը, խզարում եք։ Ես վեշերն ես հա լցնում։ Չէ, վեշերը մի չեմ կրնա լցեմ, միջև ավտոն չգան տան։ Կայֆավատ կերնի, մախ։ Քեզ ավտո էլ են գրեֆանում լրում։ Մի խանգարը, կայֆավատ կերնի։ Լավ նա չէ։ Կարող ես ռինատուրի 1000 լայք դզենք, ինչ ասիք ժողս։ Յոթ է օպեց։ Կային մոցնա չէ, հա։ Քելս ավտոն տամ տոնը տու։ Ես ավտոն։ Ահա։ Ո՞վ դեսո։ Դուրս կսես եմ։ Հա, ֆուլ չիպով կարած։ Դավայ։ Չէ։ Դավայ։ Նե։ Մամբո։ Ապտում ես մոտը։ Պրիվետ, սթրիմ եմ ես լիշտո կյանքուլ։ Բարիշկա։ Ինչ։ Սա մապտում ես, պեմ կարագ ենք նանիքով, ուրեղ կարագ է վայտից հետա։ Ունեմ, բայց կրվելու ես։ Կրվելու ես։ Դու ես կրվել։ Ես եմ կրվելու։ Հա, այախ։ Մորանում ես աշկիս։ Ես դու մորանում ես բիզվարշիկին։ Հայ բիզվարշիկ։ Սո, մստա բիզվար։ Լավ, կելծեցեմ կեզ միատ։ Ինչ։ Ապտեչկա ունես, որն 0.5% հավանականությունը, որ կարող այնց խփես, սուսկի։ Չէ, չէ, միատ դուր, չունեմ։ Ալավ ուտելիքը անվերջ է, երի կախըպ։ Դաքս։ Բայց որ կեմ պտի մի 100,000 գինի իչնես։ Ինչով ես կպտում, Գասենբերգով։ Գասենբերգով։ Երբ ենք սկսում։ Նու, կել գիտես երբ սկսենք։ Պուլի մոտով, հա, այպոտ, արդեն։ Դու էլ ես պուլի մոտով, նույն զենքնը։ Թոմսոնը։ Նույն զենքն է, հաբատա։ Նույնը չէ, կուգի դուրոն երկու անգամ շատ է։ Լավ, լավ։ Արի ելինք բասեինի մոտ։ Չեն, հա։ Ահա։ Ատմենը։ Такс. Ուստե ուր դենք կրվելու։ Վերևը։ Կրիշի։ Չէ, ստեղ։ Քել կրիշ։ Գո կրիշ։ Ատա շատ պուջուրա։ Նայ դու ես հրա հետևը, ես այն հրա հետևից եմ սկսում, նու քոնը տիպը ավելի լավ պոզիցիա, որտեվ դու վատ ես խաղում, սկսում ենք անց 32։ Նու 12-ից անց 33 ավելի շատ։ Երրորդ թեմքից աբուզը սամասա, բայ։ Մարավ ժորա ջան։ Պես բրոնիկ, չէ՞։ Հա, պես բրոնիկ։ Ինչի տերենք բրոնի գրասխոդան ենք։ Պախկվելը, պախկվելը։ Այ քու։
Ինձ վատ տեղից եմ սկսում։ Ոտես, սիստեմայի հետ կրվելով կեզ գրեցի։ Ժողիկ ոնց է ես վունքթյանալի հետ պատերազմում։ Բարևով նարա ժողջան, բարև էրիք, լավ եմ դու ոնց ես։ Ընդունի իգրեք սխմի։ Բոտ դուշման։ Բարե, ասում եմ ջան, լավ եմ, դու ոնց ես, եղբայր։ Չէ, ես իմ չոտը շատ թուլ ես, նե։ Բոտ պատրոններ ես բրձա։ Դա։ Չէ, պատրոններ ես բրձա, վաբշե չոնք ես պատրոն։ Ես երկու ժամ սվապ էի անում, պատրոնի մոտ էլ չկարի անի։ Բայց դա ես ուժեղ եմ, մենք գիտենք։ Բայց մոտով կկրագեր, ախպեր ես վերջում։ Սթրիմը նայ ես պետ։ Վաբշե պուլի չես կրագե։ Նե։ Պատրոն չունե, պատրոն ես։ Նա ես պրոստը ուժեղ եմ, ժոգի, դի նորմալ է։ Այդ թուլ, մի հիշը ծրա։ Սլամբի, հատքես այդ։ Մի հիշը ծրա։ Չես կպնում։ Ոյ ծիշ թուլ։ Կել մի հատ է ապտեշկա ծախը։ Դավայ, բայ սպասե պատրոն բերեմ, չունեմ պատրոն։ Սպուլի մի հատ ստե, որտև հանգարում։ Ժողով նոր եք է, follow եղեք, հասնենք 2800 բաժանորդ, ապշետույն կլնի։ Մերսի լայքերի համար կստացի։ Սահարմենին մի քիչ է տանջեմ։ 30 լայք, 200, ես ինչ արագ խզարիք, ժողս։ Բարև նարջան, լավ եմ, դու ոնց ես բրատջան։ Բարի էր կարինջան։ Պադրոն, հալա 7 պադրոն էլնի, հերիկա 7 հատիկ տպցնեմ։ Երկու հատ բասեինը, հա, մեկի տեղը, հա, տոնա էլի տրոլնի։ Երո ջան, նստացրին յանի ինչոր ժալը բա։ Պակազեց տալիս եմ, ահա։ Չէ, մեր սիմենից չի, բայց դավնից անաթա։ Ովո ջան, նայց ուրիշ պարամետր էր, մենակ հոր ամը չի։ Ուր ես այ բոտ հելի։ Վեկայի տուն նարը լուրջ։ Հան մի հատը կրվես։ Իչի վար, ուզում ես դու ես կոմից, ես են։ Սպասը պատրում է, չի ծուստ։ Հեսը իմը կլնի, Սարգիս ջան, ես առնում եմ։ Ուզում ես դու ես կոմից, ես են։ Չէ, քեր իշնիկ ներքև էլի, ապա։ Չէ, ներքև է շատ բանա, տուպը։ Նու տիպը մեկը կրվելու ես։ Սկսե, 37։ Ահա։ Բուժվում, հա։ Թուլ ես։ Գրեք, չեմ էլ շատ վատ ես հանում։ Պարապի չես կպնում։
Ո՞տ եմ սաղբոտը նարդիս առաջան։ Ես տոքսիկ ծա ռեջկույտ ռոստը ռեջկույտ։ Ահա, մի պտի երկու ժամ սպասեմ։ Տակ, տներից տներից ատմենը կանի արմենը ռեջկույտ է, էլը կարենը միան դիսկորդի տարգովայա պլան շատ կան նայել, ինչ ասի հոմյանտը արմենին գրենք բոտ լավ չի խաղում, չէ ժող։ Продам виллу на 9 гм, мегатека. Что это бот? Кер велеш, просто кер решит сам, как я анкер тесенеш канеш. Не-не-не, атмена. Ты ворстит ченгенейр ми анкамиц, уже сразу мерну мер, типа лав чес хава. Все дай урем меде. Узмес мегатэ цецем. Давай. Кастун вец патрон на пацин серика мег, лав чес хава. Բայց կարող ավ սեժը մի քիչ 10, 20 ես չէ 21 միլիոնով տուն են բանանում, ծախում առաջարկում։ Այ, լավ արդմենա։ Դեք էլ հմի է անց 40 ենք, ուզում ես պազիթյաներով փոխվենք։ Չէ, լավ է սկսում։ Հա, դե կոմատը լավն է, 41-ին սկսում են։ Ինչ ասեք, ժող, միատ պրոստը ինա դու կրվեմ։ Ինա դու կրվեմ, չէ, երևի։ Չէ, լավ, վիզեմ։ Սիչա պատահ է։ Ահա։ Վսյո, չէ։ Սկախ է, լա։ Պրոստը բագ էր։ Հելո։ Դու բացես, քրաշել էր, քելեն։ 42 լա։ Տակ, սկրում ենք, չէ՞։ Ну, իզի։ Իզի։ Քարոսոն երկու։ Բարո մանդու ջան, լավ, դու ոնց ես բրա ջան։ Ստայմերով նենց բանը։ Ոչ է տայմ շտամպ կա։ Кайсельнер уже все. Кайсельнер уже кирканаки все. Лав, лав, лав. Слабый, брат, слабый. Бары в Календжен, бары. Հալավ խաղալ չգիտես, կեմպես անում պուշ եմ անում, էլի։ Հո, հո, հո։ Հասկաժիշ։ Տակ, տգո մի հատ է, կանտրոլնի մի հատ կեզ։ Ես կեմ, ես պուշկեն է։ 30 տու, էլի, 30 տու։ Չէ, հինադու չէ։
Մեկա նուբա։ Բերի մոտ, իմ մոտ մնաց օբշի իրար հետ 42 հատ։ Հա 58-ը իմ մոտ, նույն բանն էլ է։ Հա շատ։ Դե գո, քել գիտես ինչ ախպեր, երկու հատ վրա վրա կրակեմ, ռիլոդ անեմ ու սկսում ենք, որ 8 ժամ չսպասենք։ Ինձ է դժվար տեղ է անդրած են։ Что? Парцеллер? Лёдер? Нет, брат, слабый. Па, аптечка чё бы тебе, лёд? Чё не мапа, тэд? Эр там кэзи хивандану, чё не цыхмир? Չեն եմ, էր տամ է դևիցըտ, կերել է չատով։ Կալիս եմ ռոզի, տղեք է։ Չէ, զուտ բան։ Նու նենց տեղա, որ պտի խոսկի պուշ չանես։ Եսը ընդենամ օպցիա կական։ Ու լոքս չեմ փուշ չանեմ։ Բայց ես ցանկամ ես փուշեր ես հետո։ Դժվար տեղ է էլի գրակվելու։ Եսը դժվար պոզիցիան եմ վերկալ։ Ես տիպը բացվելու տեղ չունեմ, իսկ ստե համաչի ձեմ զախից։ Եդո նուբի մեկը։ Հա նուբ եմ, գինեմ վանտեմ, հա ում չեմ ձեկով։ Համարը հասել ենք 2800 բաժանորդ կստացի։ Էդվարդ, կարնա պատպիսչիկների թե չպվիս հոպար, ես էր տամ հետևիցը թիվանդանոց։ Ընտրունել է, դարվ եմ կանչը։ Որոցի գալիս են մեզիքներ, չէ։ Չէ, մեր սիմյայից չի։ Արման, կստացի շատ հավանական է, որ լինի, վաղը մտնելու եմ երևի ուժը սովոր եմ խաղալ, կարող է կամ կայս կամ քալով։ Սետը դու PUBG խաղաց։ Եթե քաղաս քաղանք։ Մեռած եմ, չեմ կարանա։ Չես եկ մեր բանի չէ սերվերը տրետ կծեմ։ Այս հետաքրքիր է, կատ պես բան։ Մեր բանում, որ դեմ ենք խաղում ենք, ես ու արբ, որ մեր մոտը ապտեշկա կա, կար մեր պրիդլաժից ապմեն աներ ու մեր ռացը կեզ ապտեշկա տա։ Կա ես սորդ չես սիրում, չէ ամնը հավայի կա ես նա երևի, մեծ խաղացել եմ։ Երևի ավոջան, կլնի էլի կոնտենտ։ Երեք բաս տրելքին ուզում էի մտնել, չկարած աղբեր, չկրնած է տոնը չէին։ Սի մտնեն, կշեմ ծխենք։ Ահա, բիկաս խաղալու եմ բաց, թույն խաղա։ Պետք այս ստրիմից հետո ոզու ի բանի, ոզու բան արնեմ,
SSD. Так, бжишка. А чё, дока нет, да? Кстати, надо еще жизни купить. Каранг просто захится. Левым аргументом, довольно спрятан. Ну, я с Дарвин вообще чем кором храм. Вообще в лав хараба, это чем кором. Кстати, как вот дискорду были играть в Бартер Лиг. Тан Пау. Армен Ари Вегал. Бот. Виж Дарвин. Ай, малица. Здорово. Здорово. Как жизнь? Чё, кто? Ну, хватит тебе, брат. Эй, дед Хорхен, залху малых пертонет, мижам чатом, если игры. А? Амара гидес? Че, амара че гидем, бэц, эд байкер на ридейми туна и инкнер пцелхен. Ишка да, узубу вот. Эй, кусу чорка, это не сгал сударственный ценен, эли. А, марта, вроде. Карли вообще в джоге. Давту на бомб, то у нас сильно было сильно. Так я знаю, там просто когда одна пять. Тун не вырвал, лавел, не пина. Это вообще байкер на район, а без сам тун район. А, сейчас чин гри, там сача грин. Ուտը լուբան չեմ արնում, որտև տասատ ոպշե ունեմ, ալը որ յոլայա։ Հասանք 2800 բաժանոր ջողս մեր շտիշան բաժանոր տակվելու համար։ Տակ։ Հալը մի ռոպը, ինձ գիտեք հովա պետք, ինձ պետք է հեկտրը։ Ու ինձ պետք է Խորխեն, որ տունը ծամ։ Խորխեի նիկնեյմը ոնց է գրվում։ Աբրիսի մողպեր։ Իվան դեմ աղխեր ես, դրա համար չեմ դողվում ոչ միկը։ Ակ, ոնց է գրվում Խորխեի նիկը։ Խաբարեք ոնց է գրվում։ Մինց ենք էտ պիտի տան, հա Հա, բա ինչ։ Ապես է, հա։ Հմհմ։ Չէ, ապշեք ուզեմ մի մանան ճիշտը դիգե, հա։ Խորխեն գիո վայց։ Ապես ինչ ասկսեն չի չեմ կրնատա, մոր։ Պրոստը ներքև կաշի։ Դա գիտեմ, գիտեմ, պեպես չի է, այնը սպասը։ Գիո վայց, գիո վայց, գիո Գեո, համիտը գիո, հալը գեո է պարձեմ։ Տակ, գեո, այդ։ Այդ էլնեմ դրան կտնեմ, եթե կտնեմ խաբար կանեք էր։ Այդ է վապշե որիշ է, իսկ եթե գիո, սենց վապշե չի գտնում։ Նե, զաբեյցը։ Համ որն է լավ կլներ։ Լավ ավտո։ Աջելի է, աջելի է։ Ասում են Խորխեն թույն տուն է ծախում ռիչմանում էր կսում։ Խորխեի տունը գիտես ուր դեղ է։ Հան։
Richmond, eh? Mirror Park. Ah, Mirror Park? Yes. This Roy coin is gone. Դրանց թայպից է կարոչը, իսա ես սրան զանգեմ տենան բանք անի, ես որ բենվեի մի դեկացով. Ապես ավտեր բագաժին լերիվ, բագան ուտի էք չի պացվի բագաժին, որ լծեմ վեշերը մեջը հորը սարել. Ես դյոմ է ավտանում. Ինձը որ արմենն է դատնս ոչ ինչ ոտ խաղաց, ող ինքն է լավ այդովսկի կա. Ձը պրոստը մորացել է իրոր ես բիզ վարշիգն էի. Այն լավ զտկեց, նս ինչ բիզ վարշիգ. Վոյ, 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 վոյ. Չոյք սիմնան ինչը գրևր չոյք ծիր. Ա, ուրիշ ալիկ գրելու համար. Արջնում Filet tutacağım o dem. Tak. Vert. Sigaret silitanın patasını. Kafet. Ben aslan var uriş. Alek gidiyor. Sen şimdi laf etmeyin ne modat. Perekat ne laf? Şat çesen ne? Şat era perekat. Perekat akayo. Kapçuli brat. Վապշե կապ չունի, բագանոտի բան է, մոդ է գտայի, մինչև պերեկա չենես, հրեկ չեն է, փորձաս բան է. Այանի են ես ասում, որ սվտուց միատ պերեկա տեսել, նով որ տոշտիրեք է։ Ոչ միատ սվտուց համար, վապշե ճիշտ է, ա Առաջի հայացքից գիտեք չէ, որ առագա շարժում պերսոնաժը։ Հա, բայց առաջի լիցպտի մոտ ես դու։ Առաջի լիցպտի ու պերեկատերան, այմ իչ կերնի։ Նու էտի կարասան ես, բայց մեկ առաջի լիցով էտի զաբեի։ Էդուարդ Բոնդեր։ Հա Կարս ասս իմ դիսկորդին գրի մամբո կարա գտնի ես, ընդը հավոր հատաբի վլենի եմ կծ։ Հորխի տնում եկել, կջոգ ենք ինչ հատ։ Հողթան պտի մտնի խաղ դիրա համար, հողթան պտի գրի կեզ եթե գրի։ Ես ռոյ կոյնը Չէ, լավ չես խամբոտ ես։ Նա, ռասկաժիշ, բրատ, ռասկաժիշ։ Ուզում ես զոտ գոլի առանց պազիթյա կրվենք ադին նածին։ Դավ է։ Պադրուն տու։ Ապտ տտուր։ Ունես պադրուն։ Հա, դու չում ես։ Չէ, զրո եմ։ Հորդը։ Սիմյամ 14 հոգի օնլայնը։ Մերսի, բրան։ Դեք, ինչ-որ զենք ունես մի հատ ոտ կրակ մենք սկսենք։ Հա, տոշնի է։ Դենց որ կրակումա սկսում ենք, ես ավտոներից է հեռու։ Ատմենը։ Չի պայց է էտ։ Պատրոնները չսված է։ Նարից։ Թուլես։ Համբո ինչ է նշակում, նիկն է իմ պատմել եմ ուժը իրեք անգամ ստրիմերի վաղ։ Լավ չես խաղում, լավ չես խաղում։ Սը թուլ ես։
Քյանքերս քիչ էր, որտեվ ավտոյի հետևը գնացի, հետո պետի հետ գայ։ Ես ավտոյի հետ է։ Չէ, ես գնացի, հետո սրազու հետ է կա, դրա խաթերը եկյա կյանք գործ։ Չի էլի որ բոտոս։ Բան արա, անիմ կա արա, գ անիմացի միատ տայնց, ուզում ես կպնենք, եսա Արմենը հելնի միատ, հել կարակի, ու կստաց ինձ 30 պատրոն տու էլի։ Ելնենք քուչի մեջտեղը կրակվում ենք, եսա մի հատիկ հետաքրքրացար կգա մեզ ավտոյի տակ կշպրտի ու այդքանով մեր ադինները կավարտում։ Իրար այդ կուզեք կպնեք։ Հա, մի հատ կկրակես ու սկսենք։ Ես ականը նենց ման։ Ուշ կսեմ թուրլ ես այդո։ Նենը, կուտալ է ես։ Հատուրը թուրլ ես այդո։ Մամբոն նիկնեի մսա, պատմել եմ, դաժա անցել ստրիմին կարծեմ։ Ուղաս ապճեշ կնի ատո։ Դու մի օր էլ, ընց, որ արի թելնի կպատմեմ, պրոստը հմիտ ինձ հավես չկա, եկյա պատմություն է։ Աղբեր այնա բանը, իտ տաղ են գրեց ասեց հիմա ինքը ունլեն չի, հենց մտնի խաղ համարի կտան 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 Դգոմի հատեք ես, դեկել մի հատ տշեմ կե։ Ստրիմ սնայպ եմ անում, ստրիմ սնայպ եմ անում, ստրիմ սնայպ եմ ջարդ եմ, ոչ ինչացն է։ Չիտերը, չիտերը, այ մեր չիկի մոդի գնգեր։ Այասն, ու դե պադրոն տու մի հատ կպնենք, կարող ես ունենամ, ստե որ հաճաս։ Չէ, չկա, մերսի, ապշով մի աբոյմա դզեցի։ Արի տամ մեկ չեմ։ Շո գո։ Բայս չեմ կարա կլապտեմ։ Գո։ Կել մի հատ պատրոն կցեմ կրակի։ Այսա։ Մի հատ ապտեչկա են ադվայիխ, բայց ինձա մենք գիտենք գրելու։ Ուզում ես կել ապտեչկենը կես տամ, որ ես լիշտո մերնողին հանել։ Այսա, բայց տեղ ունես, ա, տոշնի։ Բայց ապը տտվեցիր իրան։ Ահա։ Իս տրախով կար է։ Կրակոցիս ձենը չլսվով կրակեցիր։ Կրակեցի ձայնը չէ։ Հեսա վեկա լենի։ Հե չի լսվի։ Ա, կրակի։ Պրծավ։ Էդո։ Ես միամ կկրակեմ պերը զայրատ կկենեմ ու կսկսենք։ Ակ։ Ոնց ա շարժվում։ Չես ձգում, ապշով մի քիչ շանս տվի վերջում։ Մենք չոք տվար էլի, բոտ ես։ Իզի, ժոքս, իզի։ Երեք մենոնք կրին ժող, մարալնի կրին ջարդինք, ջարդինք էր ես չկերով։ Ավ էր ասումա որ տումնը, որ տումնը ավելի լավը հարցնը։ Սիպա եթե կվարձիրակա թույնը։ Ռիչմանում ասումա։ Գին։ Ռիչմանում գին ավել։
Լավ է, դելին վեշերը տեղափոխեմ, կգրեմ քեզ բրա։ Նու լավս է, ես ավելի լավ առաջարկել եմ դե երնու։ Բալի բոմը առնող կա։ Վեշերը տեղափոխեմ քեզ կգրեմ։ Ահա։ Սկորտը ստարակի գնամ Բեռլինիայում քցի։ Տունես ծախում, ահա։ Ինչ խառը կինո է, ես տունը ստեղից դնել եմ։ Էդի չկա ընդը 5 հատ տուն իրականում, բայց ա, կստացի, պայ, ես մի հատ եթեմ բան ռիելտոր կգամ։ Էդ էդ մի հատ դամաց։ Ահա։ Նա կարելի է էթալ ռիելտոր կգա, ոչ կարող է ինչ-որ բան անել։ Ենց կզ են կվարդ երկեքից արնայի ու յոտնի մեծ ինտերիերով բան։ Աղաս ինչ է իր գրե։ Սո ասեմ, շտո։ Սիմեի տունը թանգային։ Ես ավտոն ինձ քիչ ախը մմն մերս դեսի գելիք է համեմ։ Ես իմ իմաստը վրում եմ էլի, բան եմ մանգալ է էլը բան։ Ակ, իկանք ռիելտոր կա, տուն։ Մտնեմ կվարտիրն ու առնեմ 500 դոլար, վաբշե բոմբա։ Դուրս անձ, իմ մոտ դուսը բան է, արևը բրոդի։ Հա, էլի արևը դուսը։ 271-ը ստեյց չի հելնում, հա, վաբշե, չէ, չկա ոչի բան։ Սախ նույն ձևը։ Ավայ ժամանակ ծախսի։ Չեն, վիդյոն չեմ տեսել, որ Լեոնորդոն բլատ անում, ունենց ինձ ասաբե չի է տակրկրում։ Բլատը էտ ինենց բանը, որ ամեն տե կա։ Լյուբոյն է խոսկի ավել շտ իրա մոտիկին պրադվի գատանի, կան չոժոյի պախմել անցանոտ մեկին։ Լավ եմ, Ալեքս ճան, դու ոնց ես։ Այդ բլատի պահա ոպշով հա, այդի ճիշտ չի, բայց համի կյանք հային չանև։ Ես վապշը չեմ ընդունում, բայց համի։ Հանի ծերու չենք կար այդ հանք։ Հա, հիշում եմ, որ կստացի ես փող չունեի տնստան համար, սաղ տուն էր։ Կամերը չունեմ, տեղ մայն ջում։ Բարև պուպկ մոբայլ։ Նավ բան, արմենի տունն արնեմ, պրծնեմ որտև։ Հետո խարը գինո ակայնելու։ Տուն չեմ կարանալ, կարեմ ներվայն ենալ։ Սոսիլա ադմինիսի։ Բարև Հակոբյան ջան, բարև եղբայր։ Բարև, բարև Դավ ջան, լավ դու ոնց ես բրա։ Բարև են 5։
Edo Hector-ի կանալը կասես, խի։ Ինչ ես անում Hector-ի կանալը։ Տաքս։ Հասանք մեր պոտենցիալ տուն։ Ուֆ։ Вот это я понимаю. Բարև Բաբկեն։ Hector-ի կանալը, զուտ Hector-ի կանալը։ Hector-ի կանալը ասեմ, որ ինչ լինի։ Մի րոպե։ Էհե։ Տոշնիա։ Երկու լայքից հասնում ենք 900 լայք ժողովս, դավայցի։ Խզարեք։ Ձեր կարող է 1000 լայք ցկենք, ինչ ասի։ Լավ, մեն 5 ջան, դու որ։ Բարև ժոր։ Հիցուն տան մոտ եմ, աղասին։ Ավ, աշկիս ուզում ենք ունցոր եսօր 1000 լայք ձգենք, հա, տոտալ լայքերի ռեկորդ։ Լավ, կստացիք, ակրաս լոգ շլրված ենք, ով չգիտի պատմ եմ ինչ է նշանակում մամբո։ Գիտեթը 11-12, այդ, գիտեթը 11-12, ոպշմ, այդ արանքներում, ստեմ երեխա է, 11-12 տարեկանը։ Խաղմ է միատ Սամպ սերվերում, շատը հետաքրքիր սերվեր էր, երևի իմ կարծիքով ամենաթույն մոդով սերվերն էր, լավ ֆունկցիոնալով։ Ոպշմ, այդ սերվերում ռադիո ունեին, այն սերվերի ռադիոն էր, ու նենցա մենակ սերվերից չէին, ամ լիքը մարդ էին նայում։ Ոպշմ, ուզեց վիզ էի դրե, այդ ռադիո ընդունվեի, որ տվե այդ վաղթ, որ ես ուսկի երեխա իմ համար ընդե լավ փող էին տալի, չոտը վրայնի 5000 ռուբլի էին տալի համիսը, այդ վաղթը համ 5000 ռուբլին 5000 ռուբլի էր, համե խոսկի ես ես ավսեմ երեխա, ինձ թույն էր։ Ոպշմ, ընդունվա, նիկնեյմի պահը կանեց, որտև խոսկի ես պտի լնամ էրդի, սենց ես պտի գրվեր էլի, այսըն, ու ովոր ռադիո էր մտնում, օնլայնը, ինքը տիպը տենում էր, որ բաննա, դիջեյնա, ու ես որ ընդունվում էի, սաղ գնացել էին ռադիոյից, ամեն մեկը իր պատճառներով, ոպշմ, ընդունվա, ու սենց ես եմ ռադիոյի տերը, ազգանն է Աֆոնին էր, ես այդ վաղթ նենց չի, որ թույն ռուսերեն էի խոսում, նորմալ, բայց միկվա պես չէ, ոպշմ, ընդունվա, Սաբիսեդվենյա բան սաղանցա, ռադիոյի տերը 27 էր, ես 12, երկու անգամ ինձնից մեծ, ընդունվա ռադիո, ու նստած ենք, ասում եմ, բա ինչ դնեմ լավ ψևդոնիմը, սենց մենք կես ժամ, մի ժամ երևի խոսում ենք ու մտածում ենք, ի խոսքի պենց, նա ֆոն է, ռադիոյում երգ է, էլի դրե, երգինած, մամբո, բայց այն վատ մամբոն չէ, ռեմիքսի, իտալական, մնաց ինչ-որ իտալական, տենց հին երգ էր, ոպշմ, այդ երգը լսելու պահին, ասեց, դի մամբո, ես ասի, օքեյ, գո մամբո, տենց մնաց մամբո նիկնեյմս, մինչև այսօր, լուծումա, լուծումա վեշը, not him. Want to stand a mask on? Hey, Mambo, Mambo, Italian. Che, teacher. Enjoying a classic in Hapor Yerke. Ես տա սերկս եմ, ձնամի եմ նիկը ինչ պտելն է, պրիդյոտ էլի։ Նու ես պրոստ նենց մարդ եմ, որ վեշնի ստաբիլնստի վրա, այսինքն որ գնաց, ես էլ չեմ փոխում մի բան էլի,
կամ աշխատում եմ չփոխեմ, կամ փոխում եմ ինչ որ critic situation։ Բաս եկա այդ։ Էդ ինչ ես էլ լցում այդքան։ Բախբեր վերջերը դեր փոխում։ Ահա։ Ձենը դզումա, մերսի բրատ, մերսի։ Ենձը տանը դուրը բացի գարս ենք ես խանութից բան բերեն, ինչ? Դե այդ երկը դի լսանք, ուչ չեմ է հիշի ենքան վաղ տանց։ Սում կցին տակը։ Ա, իկ ելես, իկ ելես։ Բարև ամի ջան, լավ եմ բրատ ջան, առողջությունը լավ է, դու ոնց ես բրատ ջան։ Գարաժից գրած մտնես տուն։ Ես հելը չեմ առել տունը, սպասում եմ վեշերը հանի առել։ Այդ վերտելը տար կայֆ կլինի։ Ա, շավ, կարելի է, բայց փող չկա։ Տակ, մենք բան է ուզում նայ։ Ա, յասնա, տակ։ Ստե ինչ ա, սպորտսմեն, պսիցիտ ստադիոն, ոչ մի բան չեմ արել, կուպից իդու ու պադայց ռեկլամնայ բիվլենի, եթե արել եմ, նենցա կրանք 5000 շին, հլթամ 5000 շին եմ գամը ստայելի, ուր այս ա ստադիոնը, թանք ոտի վրա 5000 դոլար փող շին, այսուր բա, 5000 դոլար շին էլ ու աղպերս գիշտն եվ միրոպը։ Նու կամերա արդը մտած Ավ, տաք, մի եթե մենք 5000 դոլարը շին ենք ոտի վրա, են ոտից։ Հայցը չեխի ոտից, ահաբիվլենի եմ մենակ էտ կանի տվեպա, կեշպեկ այլ։ Արդուր ջան, սիստեմնի ադմին եմ ոպշի աշխատում եմ ինքս ին վրա։ Վաղթին զբաղվում էի կոմպեր էի հավքում, արտասահմանից զագազ էի տալի, ուտեն սլիքը խարը խուրը բան։ Տակ, մտնենք ստադիոն։ Այո։ Հինք հազարը հետո, ան։ Ասը հետո կվերցենք։ Հելնենք տունը վիզ դնենք։ Ասը 11 միլիոն նոց տունն է կստացի առանց բասին, նո դատարկ բասին։ Չէ, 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 չէ։ Ավ։ Սերվեր բացել են ենց խարը կինուա, ունենց վլաժենյաներ ապետ, ուլը հարց խոսքի, կարաս առաջտանս սերվերը, թե չէ, ու մեր ռեալյաներում պտին ենց սերվեր բացեց, որ սրազով ու այդ սերվերում 1000 հոգի ոնլայն, դաժը ավել, նի պավարոտ հազար լայք, շտո։ Նուն։
Discord-ով hacker-ին դրեցի, ասեց եկ։ Հա, ինք ինձ էլ գրել, հա, 1000 like չենք ասել, բայց 57 like-ից ասնում ենք 1000։ Так, нажать руку. Так, тенанг Гектора. Ova bot, ESM bot. Просто чата чейн. Ասում եմ, եսի քան գրեցի, ասում եմ ինքը ծախում է 3 ու 3 հով, բայց կարան չեմ դինեմ քիչ։ Ինչքան կարա քսի։ Այ, արի մամբո։ Ой, քիչ գիտեմ գրեցի։ Հələ մյան եսի վերցեմ էլի։ Տունալ թոլե։ Մի հատ է կառնեմ, եսի քը ծախեմ, էսի շտ։ Всё, բրца։ Հալավ, ահա, ալտապելա, հալավ գնե մի 100,000 կցի պաստարը իդրոչբի, դենանք կցի թե չեն, փող ունենանք էլիս, ավսեն բամժևատ չանը։ Քցիր կյանքով։ Մերսի, բրատ։ Ստանալոգը մեր նույն ձև, հա, հա, մոցում։ Հա, 10 օր մոցում։ Ինչքան է 10 օրվանը։ 50 օր։ Նայս։ Նա։ Տուն ունենք, ժող, տուն, ուրա։ Ակս, մի գարաժ։ Ջան, ես կարամ ավտոր ես բանեմ։ Այո։ Հնվոր այո ասիր թողի։ Մերս երո ջան, տա կամի։ Աստե։ Եսի սենց։ Так, писай маскен պտի պան։ Կապիկը կարելի է գցել։ Маска Абիզյան էստե, Կարտագետո էստե։ Սիգարետը թոմնա, գլուշկա, խոտ, սպիտակ շոր, պետք կգա, շոկեր, լավ, բշի ֆուլ կցեմ, այն բագաժնիկը վիգրուզ տանեմ ստե։ Որտեվ հարմար էլի վսեն։ Մի միլիոն աշխատի վերտելոտ վեկալ, 2.5 միլիոն նոց վերտ կա։ 8.5 այն։ Գարաժ։ Առաջ պետի տան, որ վիկսվի։ Չէ չի ուզում վիկսվի։ Ես ավտոն որ ծախեմ, կարամ մի հատ 3 միլոն նոց վեկալ եմ։ Հանա մի տեղանոց դարպիչ։ Առաջի մեջ բագաժնիկ չի պացե, ազուս։ Ну типа առաջ բացվում է։ Կանիստրան թմնա։ Կոնկրետնի զարիդից է սա կլնա։ Всё։ Բարև բոմբա, բար, բարև եղբայն։ Տա, կամի դատ տրկեմ ես սաղ։
չլինում ստակ անել։ Ա, ճիշտ դրաբավիկ է ինքը։ Նենց նման են այս անտերները։ Բայց ստակ մեկա չլինում անել, բա չի մոտ ինչ որ բան լինում, այն ինչ որ բան չլինում, խառը խորը սիստեմ։ Նա ուլիցա։ Ա, պատրոնները չգցել, հա։ Դանս երկրորդ ռուկզակի, երրորդ ռուկզակի մեջ տեղ կանի է սաղակայի պատրոնները, հա, աղասի։ 20 տարեկան եմ, բրան։ Ընդունել ես, չէ, վ սմիսլ է, ում, ինչ, երբ։ Այսի, այսի ինչ-որ, չգիտեմ ինչ մասկա։ Մասկը սվինի, պակա։ Ես ստակ չեմ կարա անեմ, բխի ստակ չի լինում։ Լավ, չի լինում, թե չի լինում։ Կա ինվինտարում կարամ ստակ անեմ։ Չիլնում պատում ուտը։ Սո սեյվ վուլ է, տեղ է չունեմ։ Տաք լսի գարետ ու ես իստե, տնանք իշկան կրամ։ Հայտ, մի տեղանոց վերտելոտը ջոգի, բայց մի տեղանոց վերտելոտը ես իմ։ Լրիվ հավայի դվիժենիա։ Տաքս։ Հազդիլ։ Հազդիլի։ Հանլավ կարամ սնձով շա։ Ստաքս, ստաք։ Նավա գոնը պատրոններն է ստակ լինում։ Այն, մի տեղանոց սամալոտը կստացինք ուժը բանը։ Նենցա, որ տրուկ մրուկ էր անելու համար, զուտ ստրիմի վաղթը, թե ուժը կարելի է կողտավարձել։ Բարի օր, Վալջան, բարի օր եղ։ Դրսի գարաժից։ Լավ էլի։ Կիրկած ախաղ ունենք։ Տաք, եսը սենց, պրծանք։ Համի կալաշ, պուլի մյոտ, արուշ 20, 200, 21, պենսաղ մի սուր կորա։ Ա, կերել եմ, լա։ Տաքս։ Тяжелый дробовик, свяка, сишокер. Так, все, на улицу. Туда. Այար։ Տաք։ Բա ուր կորա։
Да. Точно, что с теми нам. Так. Մեկել ես 5-րդ դրանգ է ես, չոմը 5-րդ դրանգ են ես տվեր, դի ոնց ենք անում։ Crossfire չեմ խաղացել եմ, բայց զվել է խաղա։ Ու լոչը չխա այդ կարգի չի դետը։ Որո, էտո։ Էտո։ Հան։ Ինչ են ենք ոգել էլ, ինձ սախ ենք էլ է միլիցեքին։ Կել։ Կոստենով 700-ից նաև ինչ չան, ծախ եմ, 1,500,000-ով առել եմ, 500-600-ի է ձունինգ եմ վրեն կցը։ Կշա էդո։ Էդ, էդ ունը իրեք ու մեկ է իչա բերջը։ Նա, նայս, փող չկա մեկա։ Կակ, հեսա մեկը կգրի, պրադամ կվարձիրու զան 1,000,000։ Այմ ոտով վրսած միլիարդ է թան, ոչ մեկ ինձ չի անց։ BMW M5 կարելի է։ Համի մլիցավը դի է թան։ Կակ արդմետից էլ է։ Միատ է թանք բան անենք։ Է թանք ուտելիք մուտելիք արնենք։ Վարի արեմ այակ ճան։ Սենձի շարսում տոնը հարում։ Հա, սանվես։ Նենց ծանր այս BMW-ի ուպրավլինը։ Եկեր։ Հաղերա որ շինում են ես ուտելիք ձախում։ 1000 լայք ենք ձուք է ժող։ Հա էլի, առաջի անգամ։ Առաջի անգամ 1000 լայք, մերսի շատ ժող ջան։ Ես սնայպեր եմ տվեք եթե ինչ։ Բայց մի մելիցավը դիճան, կել մոտը տնստենք էլի։ Այմ ուտը հետո կպրծան։ Հետո թե ես տամ կմտնիս։ Չէ, խաղով լավա։ Դեն ասեք, որ կրագինք մրագինք, իմանանք կրագինք։ Մեկա ուժեղ ենք։
Байжан тут будет. Понятно. Դե ծածար լայքի մոմենտը ժողովս մերսի շատ։ Ծածար Մերսեդես ամենաշատ բենզինը ձող ավտոնը։ Հա, ես ջոգել եմ, ես է ունեմ։ Մտա է, այդ չէ, թե սիստեմնի զվուկեր իմ մոտ։ Ես ինչ չի դզը, ուրիշի բագաժնիկը չես կրնամ է դիտնի։ Ուրիշի խոտ տված ավտոն չես կարա կշել։ Հա, այդ իմ իտ սկ շատ ագրանի չեն այդ խեղտած ես կասի։ Ես ֆունկցիոնալը լավն է, շատ լավ բաներ կա, բայց կա շատ թերություն։ Դզում ա չէ խաղը, սենց որ բացում ա։ Հա, ֆրում ենք էլի։ Ահա, մորդ կրկոնս։ Նայս։ Լիցա արձավ դեպդերով ստի է։ Չտես ասպասըք շտ։ Ուղիղ ու ձախ գնաս, պտի որ տենակ, գազույ։ Այստը միտը մլիցա գնա։ Սրեց ձախ ուղիղ չկա։ Ես իմ չտա անցավ ես տեսա էլ։ Ես միլիցեք է տղեքին դայախ կյանի, չէ շախտա վապշը կերտան։ Հա, փշավետում են, կարանք փորձենք։ Չերեքտենք շախտանային ում տայախեն են, տարեքին էլ տնքսենք։ Մտա հա խաղացել եմ։ Իսկ նոր է, չէ՞ ֆուլլս բենզինը, ուժը կես բակ։ Այն որ խժրում ես ավտո։ Դզեց ես մոմենտը։ Ես յանի քրաշ, հա։ Չեմ ժողում ինչի ասենց է լինում։ Ինձ աշտո տեղը կրաշում է, ոչ մի բան չի լինում, պրոստը կրաշում է սերվերում։ Չեմ ժողում։ Նենց է չի կոմպ թա կախը, կոմպը զուրց ենց կախի, ստրիմն է կրաշկլ։ Երվայն անում եմ։ Խոստից չի, մոդից է։ Նենց բաներ կա, որ մարդկանց մոտ պրոստը մեկ-մեկ կրաշում է, դրանք պետք է ուժը պատճառը բռնցնեն ու ֆիքսեն։ Պուշկի սերվեր խաղացել ես բեկուվեց, չէ բրատես։ Ես վ основном լաներ էի խաղում 1-6-ը։ Լավ, լմտնենք էլի հետ։ Արմ նայում ես, չէ՞ կարողա պոկվես են տան մոտ, ընդեր ես բլնեմ։ Ստրիմը նորմալ է, հա, ստրիմը նորմալ է։ Նենց է չի կոմպս կախեց, է։ Ուրիշ ավտո, հա, այսա կարելի է թալ բուրինը։ Քիչ վրանք տնակում կարանք կրակենք։ Ահա։ Տաքս։ Ստրիմից հետո այդ համ ոզու ու SSD-վ է կալեմ։ Կարող է սյուժը մարդ, ես կարող ինձնից է, խեցյա դժվար։ Բայլուս Արման ջան, լավ դու ոնց ես պրատ։
Այդ ջան փոփոխությունս թե չես խանում։ Նորմալ դից, բայց զգում եի վախտին։ Բարև փոփ գվայթ ջան, բարև եղբայր։ Հազար լայք ենք քեզ ողս խզարել եք։ Դա, քամի որ էս խաղը արագ բացի լավ կլինի։ Այդ չոտը չի ուզում արագ բացի ոնց ճոգի։ Բարև հրայր ջան, 20 տարեկան եմ, լավ եմ բրատ ջան։ Հա ար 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 ջան, տուն արա վայն վուդում, թույն տուն արա։ Զաժի գյանցելի չտոցխի պտելին վրոդին անգծրի, թե չէ։ Ուժը կորել եմ, այդ կամերա երբ կարնես, նու մի քիչ ալիքը զարգացնեմ, ոպշի տեխնիկան զարգացնեմ, տեղը զարգացնեմ, նոր ուժը կամերա էլ կմիացնեմ։ Կրաշել է, հա, խիասախսև, որտև կրաշել է, մտնում են։ Մերսի Զավեն ջան, մերսի։ Ախ, չու առաջի անգամ։ Հուսով եմ ոչ վերջի։ Նո, եկտը հոգնը։ Եկրանը էլ սև չի, եկրանը ոչ է զագրուսկի բանում։ Ինքան բանկը ապգրեյդ անելու, որ շասնի դա վեպքի էլի։ Prods RAM. Սիրուն անի, երկու բասենով պրիկոլնի տունը, ինձ ենքը վատը չի։ Մարկ ջան, հեկտրի կանալի անուն աստեղի պտի ինչ-որ մեկը ասի, այդի չեմ հասկանում։ Կարող է մաթեմից թուլ եմ, իր համար չեմ հասկանում։ Չգիտեմ, պարապելու պտի էր, թեմ որ ջոգ եմ։ Ստրիմինգում նպատակ ունես զբաղվելու լուրջ, նու զբաղվում եմ էլի, բզբզում եմ։ Եթե ջոգ որ ստացվում, հա, ու ինչ-որ վիդբեկ կա, բնականաբար կշարունակ եմ։ Հայոցից ես թուլ պահոտ։ Կնում ես գարաժ աչկում է տալիսը, որ մտնես տուն։ Որ նա իմա, հա։ Այդ հասկանալու համար պետք է քիմիայի գիտել լիքնել, նու պետք է պարապել վլուբամ սլուչի, չգիտեմ, կամ դրոցում էր պետք գիտանցի կլնել, որ հասկանալ։ Կարևորը, որ ֆիզիկի աձերչիկ պետ չի լնել, բրիվ էդ։ Հա, պկոջան, լայքի ռեկորդնը։ Չոնտը պրագրուսկա չկա, հա։ Պրագրոտ չկար մատը։ Ասխի հինգ աստեղ դարա։ Հինգ աստեղ ես։ Հա, երևի առաս մաս կարով խպել ես ընձի դուր համար։ Հա, բշի։ Այոտ կարնես, այոտը թանգա բրա։ Թա զաբնավ երինյան չես կարտացել։ Կարտացել եմ, կարողա բոգվենք բան բվուրին, խայցա չեք էլ մի քիչ մանգան կարողա մարդ մարդ գյուլենք հետա նոր է թանգ բվուրին։ Ա, կդել եմ պրատ, միլիցեք եմ կդել բան շախտայի մոտ։ Մեր ան իրանք, գգը։ Կել է։ Պուլի մատ,
Maska. Այսա կետան բյուրինակ, ինձ կճարեմ, մստեղպշև ձերից ավելի ձերը տալի արնել, չոր մեկից, կան սալոնից վեկալությունից։ Ու մեր ծիոն մինք ճանջես, չէ էդ։ Հա։ Հանուշ աղպերը։ Հելի ուրիշ կանալի անում։ Այտո տունտուն ուստե տեսել ես Վայթի մեջ։ Ինչ է որ։ Ռիչմենդ ամենասիրուն տունը սերվերի։ Այդ իմնը։ Սետ իմնը։ Ամենասիրուն իմնը լավ չէ։ Աղբեր ամենասիրուն տունն իմնը ադմիններով դաժեգես էլ են որ ամենասիրուն տունը կոննը։ Դե պարզա որ իմնը։ Իմը աղբերս իմը։ Այդ որն է որ իմինից սիրուն է կամոն։ Բեր ամենասիրուն տունն է սերվերի մեջը։ Որը։ Ռիչմենդը ամենա այն որ արմենյացի մաֆեից 3 հատ ներքև։ Այն վատ տեղը, հալա վեթի հաշվի է չեմ։ Հարչկա։ Օքեյ։ Դա ուժը ֆուրմենդ կարելի է։ Վայ վայ վայ, ամենա սիրուն, ամենա ուժեղ տուն 3 միլիոն ու կես փող կուտան չեմ տա։ Ռիչմենդում կա 5 հատ տուն։ Վսյո։ Մնացածը Ռիչմենդ չի։ Չէ, իմաս Ռիչմենդը։ Այն վերևի են բանը, վատ տեղը է, դի Ռիչմենդ չէ, դի կողի գյուղն է։ Այդո, օքեյ։ Զուտ կողի գյուղն է, ջոգի։ Այդո, պստաց, իստեղ կարմիները կայֆաված կայն են։ Շախտում։ Ահա։ Հա, թվլն են։ Չէ, չէ թվլն են, թող չեն լեն։ Բավորա ոստիկանությունը։ Պետք է նոր խռարգը։ Կելմեկին խնդրենք դրավ Հայեք Զարով Աղպես Հավ աղպես չէ Հառաջի հարցը հետով դիսես Հայեք նոր սկսես Դու ուժը ջոգին է Ո՜ մայ հել է մոտիկացը Մոտիկը հենը դեմներ եսը Ա Այն ձախը մարդ կա մեջը։ Չէ, սատ մին չեմ, բրատ։ Դու չոր սուչիլ ես։ Հայց։ Դի չէ ստրավվու ես սելը։ Դավար ես պոլիսմեն։ Այ, միստր պոլիսմեն։ I don't wanna Чё где? Да просто... Что что, штрафуешь? Ты видишь, парковка неправильно стоит. Какой неправильный? У него бензин закончился. Может ну, себе позволить. Надо как-то помочь ему. Ну помогите, почему штраф выпишите? Помогите, эвакуатор вызывайте, помогите человеку. Гражданин Лос-Сантоса, почему не помогаете ему? А? Пожалуйста, скажите, удостоверение, покажите ваше. Не, забей, слабак какой-то. Ваше удостоверение, пожалуйста. Лох какой-то, поехали. Попуск да, на по БДшнике. Факту. Ну покажите ваше удостоверение, пожалуйста. А, все, понятно. Тусы лавхагис. Это лавхагис, на это. Хм-хм-хм. Хм-хм. Хм-хм. Чего это? Ага, давай вон сорчикар нас медбайт, а Куда, куда? Почему Я ты на дороге останавливаешься? Да? Ты что, долбоём? Да? Зачем ты на дороге останавливаешься? Ну что мне делать, если мне надо остановиться? А на дороге, прямо в центр Лежми. Дороги, чтобы ДТП случилось, да? Я останавливался. Жду извинения, жду извинения. Ну жди. Ну, давай. Жду извинения, давай. Слабый, давай. Извинения где? Алло, ты будешь извиняться, нет? Так и запишем, так и запишем, без извинения. Да не, забей, это мусор на ПДшнике, поехали отсюда. А, это мусор, а я подумал, откуда воняет.
Даже тебе кайнет, не? Это кани брони хакнем на всякий шнем. Халав кельфра, или гинч брони гина, пулемета в хазарелю. Корцрин. А брони на всякий. Все, или чем каз? Чем корцрин? А, инч ботес. То это спасе брони хакнем, и гердишн хапем. Նա չի վրա։ Նու տարմազիտ կլանենք, ստիպենք ներ։ Ինքը դի բան է, նրա։ Դավայ, մոտիկ գնա կայնացնենք, բրա։ Հալա, վելի մտնում ա բան շախ։ Լայ, լայ, թռավ, թռավ, թռավ։ Ты, не, это ты реально специально делаешь, да? Остановите свое транспортное средство, вернитесь к обочине. Почему? А... Ну, мы не хотим. Сплошные линии и протаранили полицейский автомобиль. А полицейский или мусорской? Вот это вот вопрос. Полицейский. Ну, что ты вроде наш сам таранил. Не знаю, это у вас, скорее всего, там мусора. Ну ладно, мы поехали. Пока. Остановите. Гуляй, Вася. Камацкши тога. А, камацкши тога пи. А как мы сэндик мотнем? Все, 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 че, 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 мик, че, пти, там, мик, че. Че, нормально, стоп. Да что тебе надо? Че, опять чист сразу. Что тебе надо? Что надо тебе? Че, а, вот, видишь. Цахинг, это, цахинг. Ты что, угрожать пришел? Гуляй, Вася. Угрожает, блин. Набитая радзенкчана. Хахчарифа. Хахчариф. Набитая линка, что еще или мези, что гир? I am sorry. Барев вайт джан, лав, думан. Кисадани маленький андербаск хагар, эдо джан. Իրան մեր տեղն էր դրա ժողին։ Հա, չէ։ Չուվակ էր։ Մի հայեն են է, զապով կայփաղատ կեն։ Են շտրաֆանողը տետ է հելա ու հելա։ Հայա վախեց է, այն այս ես տեղ։ Այս բրա։ Այս։ Не тарай, не тарай. Хай чай. Ну это хай си вран. Откликнуться челя в каранке в гюле. Хай чай. Здорово. Чё, язык прекратил, а? Здорово, говорю. Где культура? Секан кнаца, скорее всего. Ну, понимаю тебя. Без культур. Алла в забе, Елен. Гринзон. Էդ, քերքեզի իչը սնեմ տանըդ մոր, մի 20 ռոպև հելն եմ աղպերս, ավտոնք առաժությանըմ կամ։ Նու ես սա ուժը կամաց բրծնում եմ ստրիմը։ Հա, դե վսյո, հել միջև տղեքիտ հաջող են ես, պատպիշին է, դես կշեմ տոն։ Եթե միատը բյուրի նկնայեմ, դնամ իտը ավտոկա առնեմ։ GameStyle, կարաս ռուլով խաղաս, բայց ընդե ապտիմիզացիա կես պետ։ Չգիտեմ, GTA-ում ուժե օֆիցիալ բան, բադզեր չկա, կա ռուլերը, թե չէ։ Ես վախտին փորձում էի, բայց տնց չխորացա։
А, сараси. А, лучше кэши Иван дано, займу ТВ, калим. Мена иди гуна кем бедим, кер танк милиция кин сахелю. Ты ара во церек вахачу, и кай иди гуна. Я вели лав церега. Вахат церега. Пассионес, типа PlayStation, че? Каха, люца с гаца. Едно ги деше, а раз карде зем кшум. Ти ще ли дуе са нам? Та за Кембри, че Кембри, че ма? Не са сели краша, да, дивайся, че. Давай, Кянкуль, мерси. Давай, брат. Хелян, кагаси. Ну я стримим, а нам это перцену. Это мияк. Хаки BMW цар. Хай я сильно мед вариант нам, бай тут нам банер. Сен бюри не кицар нем. Так, если я так открыл. Ланген кмет капершкай. Ака стрима на льва, че гидем. Емире ка инга арцин, ете фул тюнинга ка векалем. Над карли ариэлтр ка ете ал, чорс ропейц бана алом. Туна тарном карли абрналь. Что делаешь, алё, что делаешь? Не умеешь водить. А что, можешь, хочешь предъявить мне? Хаки канале Анона, хаку цунут ксанерку. Такс. Напоследок это мэнг риэлтор га, это мэнг бэурынэк. О, всё, в принципе. У эльнэм SSD арнэм. У озу. Хайер. Тэмин час эсэх пэр... Ирэн дрэлла. Ինչ կարա միչ անեմ, պարս չի, որ պտի էլ եմ կարակ եմ, իս վեջ լվիսցի խսկի կարեր, սկի տասեր, խսկի տեն նայում եք իմ ստրիմեր, որ ինձ մեկը խպվում ա չեմ խսկի, ինչ-որ ուրիշ ձև ռեակցիա, տալի ոչ տես ռազում ունեց вообще нормал чер. Кстати, Жорес, Инстаграма с описанием Эдуард и Новецилек. Фоллоу, эрек.
Դե մեկ-մեկ բաներ եմ պոստանում, կանալի հետ կապված, չկապված, ու եթե ուզում եք տենակ նկարներս, էլի կա, հա, հա, ու բան, մեր Արամի ինձ տանել է Աբիսանիայում, եթե ուզում եք պատպիս կա եղեք, մեր Արամն է, մեր աղբերն է, որտև գրած է անդեմ մի հատ, էդեմ հինգ է ինձ խոմուրդ է, ա, մի ռոպեից պտի վժտունը բրնենք, տակ, ես պատրաստ եմ, նկար վիդյո, թե կամերավ ստրիմ, հլանք, տակ, եմ իրեք, շկամը, պակա, վուլ ստոք, հան, վուլ ստոք, վուլ ստոք չի հետաքրքրում, սկայլայն երկուսուկ ես, չի հետաքրքրում, ես ես դեն ու ոզուն որ տեղից ես արնել, չի գիրեմ, պտի հել զանգեմ տենամով ինչ ունի, պասավ միստի, միստի նայեմ, եմ իրեք, Մակս, դվիգիցիլ, Մակս, ա, Սիվիկ, ստված եմ իրեք, լոլ, ես ինչա պրիոր, ա, չէ բուտ, ա, ստը մեր կիկել է այս ենց անի, դալ է, Ясно. Лариф сток. Да, ты короче на мерзко. Ты звез. На, я мам брантес. Так. Сейчас султан РС. Сейчас и... Ага. Չորսարվացուն, չորսարտաս, բայց սի վուլ չի, ու կյասար ոչ մի հետակրգիր բան, ստեն իկս, այս իկսը կարել է, իրեք, տոնի ագարդյան, սի նայել է, 270, Են ինչ գլոր վարա, իրեք հան, լավ, հելանք ստից ոչ մի հետաքրքիր բան, ապսս վրոնց համար չի լնում ծախել, համարին է ընդդիվ պտամներ է, այդ հանք ես ավտան կայնցնենք, ասի դու դոստուպ ունես ավտաներին, ապսոր
ինչքան կբացեմ ջան։ Այս արագ քշելու մոմենտն է, պիտի full focus ունես, որ չմեռնես։ Ասկի այն sense, որ միած 250-ի տակ հավեսով գայ, տխուր կլներ, ճիշտը, ճիշտը։ Հետ ինչ լավ տեղ դես կոմպ հավկելու։ Քո տանը Amazon-ից զակաստված զապչաստները։ Ինչքան վաղ է ստրիմը հետո, լո։ Ինչ է ասեմ գրե, որ չեմ տեսնում։ Դու վլուչի կամաշնան կարծեմ սպան չես կարանա հանես։ Մեծ սա հասնենք կգրանց։ Ապո։ Սլմալ նոս։ Yeah, exam. M hingar hak, nem M hing prosto uja. Yerevi mi us streaming etelni. Esor uja vsya jogas. Որ ուժը պրծանք։ Բեմվեն է բերեցի։ Դուն առա հենգեինք վայն վուտում։ Այսի։ Բայց մատ նալոգ արջիս դուգ է։ Մարդ ես։ Մատ էլ ենք նալոգը ստուգ ենք։ Պրոստ ես լրիվ մորացել էին ալոգի մասին։ Նպշի արմեն ասետ 10 որ մուծել ամ, բայց եթե ընդ ավել ալնում մուծ ենք էլ իմ։ Սիշ գմպած։ Պրեբրետու դոմ շտացի բյուժատ 550 տիշ ու դայ չի մենք ստը միլիոն ու կեսով երկու ժեմ չի գտանք, վիտոգում 24-ով առայն։ Չէ, Ֆրանկլինի տան հետ թվաբշը կապ չուներ։ Այն ես զվելի տատիկը։ Մի անգամ ստրիմին տենց քաշվա։ Դա գագի կպիլ, կպիլ։ Տակ։ Ավել կարամ։ Տակ։ Սնյատ դենգի, պապոլնիչ բալանս, ասենք կարում սունազա։ Оплатить дом. Надо оплатить дом. Карамели. А. На 2 недели. Алянг. Азарт лайк, а ты слем жорос. Мерси шат лайкери, амар. От души душевного душу. Мерси лайкери Амар.
там. Тун, вот это часен, баура я мута. Барев на регжен, барев я хвай. Алло. Алло? Арам чен ту ес? Че, арам и фанат. Ախպերս մեր բանը մտում հարցնեմ, ես ես սիմիայիտոնը որ փոխել եք, հելել եմ սիմիայից, չտեմ չի, ոնց կարամ ընդունվեմ, որ կարամ ընդունեմ, կարամ, կարամ, բայց ես տաքսիտ վարկովքից վստանես, լավ կանաս Հա, երբերեմ մարը եկ ես, ընդունվեմ Սեմ, բայց ձեր անունների չեմ տենում Մասկի թովենք, բրատ Լավ Տակ Так, все. В принципе, это резко, не? Это даже это крики. А все цели ставь. Мало ли это резко, не? Չէ, պտի անջատեմ, որովհետև ուժը հոգնա ու պտի արնեմ, այդ համ արնեմ, ոզու ու ես ես, ա, տարավ տաքսին, լա Երեք ինձ շուտ բաց չթողին, երեք ես սաղ գիշեր լրվա լավ դժողս, ես որ ես կանը Մերսի բոլորին լայքերի համար, համարյա 1100 լայք Մերսի շատ լայքերի համար տղեք ջան, մերսի դիտման համար ու կհանդիպենք մյուս ստրիմին